Բարև ձեզ, հիմա կներեք երաշտություն չեմ դնում, բայց իմ գլխում բախի օդն է այսօր ամբողջ օրը անընդմեջ ու դա շատ լավ է в смысле հաղթանակը մերն է լինելու այդ ասպեկտով արդեն մերն է sorry մեկ հատ էլ կոպի անեմ, ես էջում դնեմ և անմիջապես միանում եմ ձեզ Voilà. Okay, շատ ողջույններ ձեզ, ջերմագույն բարևներս, չգիտեմ, ցավակցություններս եմ ուղարկում բոլոր զոհերի ընտանիքներին, մեր նահատակված հերոսների ընտանիքներին առանձնահատուկ շնորհակալություն, իրենք հերոսներ են և իրենց անցած ճանապարհը հերոսապատում է և մենք իրենց մասին պետք է խոսենք այսօր հատուկ ողջունում եմ բոլոր արցախցիներին և այս պահին մեր ճակատը բոլոր պաշտպանողներին հատուկ որովհետև ձեր գործունեությամբ, ձեր գործողություններով իսկապես ցույց եք տալիս ողջ աշխարհին, որ մենք ուժեղ ենք, որ մենք կանգուն ենք այնտեղ, որ մերն է, այնտեղ, որ մեզ է պատկանում, Նիկոլ ջան, հատուկ քո համար էստեղ փակագծերում ասեմ, երբ որ դու 90-ականների երկրորդ կեսին կանգնել էր ազատագրված հողերում ու չէր զգացել, որ դա մերն է, մենք բոլորս վայրկյան անգամ այդպիսի վարանումներ չենք ունեցել և այսօր վճարում ենք այդ քո վարանումների համար, որոնք բնականաբար ծրագրավորված էին, նրա մասին շատ եմ խոսել, երբեք չեմ դադարելու խոսելուց, որովհետև իմ համար, շատ մասնագետների համար և հայրենիքը պաշտպանած մի ողջ գեներալական, այսպես մի բույլի համար, սահմանը սկսում է ճիշտ դիվանագիտական ռազմավարությունից և պետք չէր այդ սահմանը փլել և հիմա զարմանալ թշնամու ուղղակի կատարյալ անբարոյական կերպարից և հիմա զարմանալ, որ պարզվում է 100 տարվա մեջ թուրքը չի փոխվել, ես ձեզ ավելին ասեմ, 700 տարվա մեջ թուրքը չի փոխվել և հատուկ բոլոր թավիշների համար, հատուկ սորոսականների, դուք ձեզ գիտեք, այսօր տարբեր ձեր մասին եմ ստիպված խոսելու, թշնամին նույնն էր, առավել ևս 2012-14 թվականից, երբ որ ինքը մտավ Սիրիա և կարելի է ընդունել, որ դուք այն ժամանակ այդքան լավ իրավապաշտպաններ լինելով, այդքան հզոր դեմքեր լինելով, ինչ գեղեցիկ պարլամենտի ամբիոնից խոսում եք, օտարավճար մամլո միջոցներից, ինչ գեղեցիկ, այսպես ռևանշիստներից եք խոսում, գլենդելներից ձեզ ծափահարում են երբևէ հայրենիքի համար ոչինչ չարած մարդիկ, շատ հետաքրքիր եք դուք բոլորդ, որովհետև մենք երբեք չենք կասկածել մեր հաղթանակում, որևէ հաղթանակում, մենք երբեք չենք կասկածել Արցախի ազատամարտի շրջադարձային բնույթի առումով, ապրիլյան հաղթանակի առումով, երկու հաղթանակներ, որ Թավիշը նախ առաջինը անվանեց, որ իրենց քայլքը Գյումրիից Երևան ավելի կարևոր է, քան Արցախյան ազատամարտը, և հետո իրենց ձեր ամբողջ քաղաքական օրակարգը, կարելի ասել որպես քաղաքական թիմ, ձեր կարիերան, քանի որ ձեր CV-ն շատ դատարկ է, դուք որոշել եք լցնել ապրիլյան հաղթանակը ապականելով, ապրիլյան հաղթանակը ամրագրած դիվանագիտական մեծ դիվիդենտները որակազրկելով
եւ դրանով ստեղծել ձեր նոր զրոյից արտաքին քաղաքականությունը, զրոյից պետությունը, կախարդական փայտիկով добрый вечер, բարև ձեզ։ Սորոսական աշխարհուներ կանանց երեխաների են սպանում։ Այո, ես չեմ դադարելու այս մասին խոսել, որովհետև մենք մեկ վարքյան չպետք է մոռանանք, թե ինչպես է կատարվում այս ի պատերազմ ճանապարհը, ինչպես է, ոնց է էլի սա սկսվում։ Դրա մասին ենք բնականաբար կխոսենք։ Եվ ինչու որոշեցի այսօր խոսել, որովհետև ես ամբողջովին թաթախված եմ գեոքաղաքական լրահոսը հետևելով։ Դա իմ գործն է։ Ես դա կատարում եմ շատ մեծ հաճույքով։ Ի տարբերություն տարբեր ուժերի, չգիտեմ դուք ինչ եք այդպես լուրեր տարածում, իբրև թե ես չգիտեմ ում համար եմ աշխատում, ես ամեն ինչ որ անում եմ, ես անում եմ հանուն հայրենիքի։ Եթե դուք գիտեք ես ում համար եմ աշխատում կամ ինչ որ է ձեր ուղեղից ալքերում ես պահին տենց բաներ կան, իսկ պատերազմի ժամանակ, որտեվ այսօր տենց բան կարդացի։ Ինքը շատ ճիշտ բաներ է ասում, բայց ինքը սելեկտիվ է ինֆորմացիան տալիս։ Ինքը դա սարքում է նենց, ոնց որ իրան ինչ որ տենց աշխատացնող, ես աշխատացնող չունեմ։ Աշխատացնող ունեն ձեր Նիկոլա Փաշինյան, իր կինը, իր սախ սորոսական թայֆեն, իրանց աշխատացնողը կոնկրետ հասցե ունի, կոնկրետ ունի հսկայական ունեցվածք, այդ ունեցվածքը ունի իր գործարական որոշակի չափանիշները տարբեր տարածաշրջաններում, որտեղ ներդրվելուց հետո նա թողնում է արյունահոսություն, ինքը թողնում է անմեղ մարդկանց, ուրեմն գերեզմաններ, ինքը թողնում է պատերազմներ, քաղաքացիական պատերազմներ, ամբողջական պատերազմներ եւ այդտեղից օգուտ է քաղում։ Ինչի մասին ես ձեզ 2 տարի է փորձում եի ամեն կերպ երկով, բարով, խաղ ու տաղով, լացով, վախով, կաստում շլվարով ամեն ինչով փորձում եի բացատրեի, որտեվ դա իմ գործն է։ Ձեր մեջի սաղից, ասենք ես փորձագետ եմ, ուրիշ փորձագետներ էլ կան։ Կան լիքը թավշյա փորձագետներ, այ իրանց մոտ սելեկտիվ է ամեն ինչ։ Իրանց մոտ 2 տարի կարդում են Թուրքիան ինչով է զբաղված Սիրիայում, ինչպես է սպառնում Հայաստանին, բայց իրենք դա վերցանում են որպես Նիկոլի շատ հիասքանչ դիվանագիտական մեծ մանևրերի արդյունք եւ չգիտեմ ինչ, եւ Թուրքիան ով է որ կհարցակվի, վերջին պատերազմից 1 օր առաջ մի հատ այտենց փորձագետ ունենք, որը կոնկրետ աշխատացնող ունի, որը ասում ավելի լավ է մարդ թուրքի շուն լինի։ Ես այդ պարոնին խրախուսում եմ գնալ հենց այս պահին առաջնագիծը ուրեմն անցնել եւ մեր առաջնագծում կանգնած զինվորները թող երբևէ իրեն չկանգնացնեն, որովհետեւ իրեն համար հրաշալի առիթ է ստեղծվել թուրքի շուն դառնալու։ Ես ամեն մի լայվից, ամեն մի վերլուծականից համար կարող եմ կանգնել որևէ մեկիդ հետ նորմալ քննարկում կազմակերպել։ Երբ որ դուք իմ անձնականին եք անցնում, երբ որ դուք չունեք վիճելու որևէ բան եւ դնում եք ինչ որ ճորճորված բաներ եք ասում, լինեք դիմություն թե ընդդիմություն, դուք ուղակի, ոնց ասեմ, հետո մի նեղացեք, որ ես բլոկ եմ գցում, որովհետեւ սա հսկայական ոչ թե աշխատանքը կամ ժամանակը, ես չեմ ասում սենց արեք, նենց արեք, բայց ես դες ասում եմ, որ մենք բոլորս հայեր ենք, ու ժամանակն է, որ բոլորս իջնենք երկիր մոլորակի վրա, հասկանանք հայոց աշխարհի քարտեզ, հասկանանք այդ քարտեզին ինչպես ենք մենք հասնելու, մեր ներկայից եւ մեր պահանջատիրությունից բխող քարտեզին, հասկանանք ինչպես ենք մեկս մյուսիս հետ հարաբերվում, ինչպիսի քաղաքական, տնտեսական համակարգով ենք մեր կյանքը կազմակերպում եւ այդ գործունեությունը իրականացնելու համար չափազանց անհրաժեշտ է մեր պետության կերտման ընթացքում ձեռք բերված բոլոր հաղթանակները, անկախ նրանից դուք այդ հաղթանակները ձեռք բերածներին անձամբ սիրում եք, ատում եք, թաղ եմ դրա արևը տենց բաներ եք ասում թե ինչ, ձեռք բերում է հանուն պետության։ Եվ եթե մենք դրան տեր չենք կանգնում, մենք տկարանում ենք եւ այլ պետություններ տարածաշրջանում։ Հիշում եք, դուք ձեր թավիշից հետո ռոլիկներ եք սարքում, ծիծաղելով, երբ որ մարդիկ ասում էին, որ թուրքը նայում ուրախանում է, դուք այտենց այդ կոմեդիստներ կան այդպես, կոմեդիա շոուներ կան Երևանյան հեռուստատեսություններում, դուք շատ սենց հայտնի եք դարձել կրկին օխլանգրագիտության ֆոնի վրա, ու տափակաբանական նման կարգին հաղորդումի պես ինչ որ ապուշություններ, սկեչներ եք սարքում, ոնց եք դուք հանուն ժողովրդավարության փողոց փակում, թուրքը նայում ուրախանում է, հա, այդ ովքեր են այդ ավանդապաշտները, որ ասում են թուրքը նայում ուրախանում է, որովհետև թուրքը վաղուց փոխվել է։ Այդ չար երկու նախկին նախագահներն էին, որ ձեզ ստիպում էին մտածել, որ թուրքը չի փոխվել եւ այլն, ու եթե դուք փոխեք ձեր ղեկավարությանն եւ հրաժարվեք ձեր հաղթանակներից եւ ձեր հերոսներից, ապա թուրքը ուրիշ ձև կխոսի։ Թուրքը իսկապես ուրիշ ձև խոսեց։ Պրոստը թուրքը ուրիշ խոսալու ձև չունի, բացի այն, ինչը որ մենք ենք միշտ նկարագրել։
Այսինքն փորձագիտական համայնքը։ Այսինքն եթե դուք դերասաններ եք, կապիկ party-ներ, շոուներ եք կազմակերպում, ծաղրուծանակի ենթարկում, սրան, նրան, հելնում եք Հավայի փողոցներում գորգռում եք, երկու կոպեկ ինչ որ այտենց թամադայի չայվոյների համար, չգիտեմ, երեք սրա հետույքն եք մտնում, այն մյուս օրը նրա հետույքն եք մտնում, դուք բոլորդ, այսօր նի то, что պետքա սսկվեք, դուք բոլորդ պետքա լինեք առաջնագծում կանգնած։ Ու ես չպետքա սրա մասին խոսայի։ Որտեվ մենք այսօր տեսանք Արցախից հրաշալի լուսանկարներ, բոլորդ բացեք Ագնեսա Խամոյանի էջում, տեսեք հրաշալի լուսանկարներ, ինչպես մեր իսկապես ռազմաքաղաքական էլիտան, որը թուրքի մաման են բանից արել ու դուք 2 տարի իրենց ծաղրուծանակի ու չգիտեմ ինչի եք ենթարկում, նորից իր համազգեստով, առանց կամուֆլյաժ party-ի, առանց ձևականությունների, առանց կամերաների, սա ոչ պաշտոնական լուսանկարներ են։ Երևի ինչ որ մեկը շատ ցած աղաչել պաղատել է, որովհետև սա ինձ համար ամենացնցալի պահն է այսօրվա մեջ։ Տեսնելու մեր գեներալներին, մեր ղեկավարներին իրար հետ, եւ նրանք են de facto պատերազմը վարողները։ Նրանք են այն անձինք, որոնք թուրք են գյուլելու։ Եվ սա այնքան ակնհայտ ուրախություն պետք է պատճառեր մեր ողջ ազգին, թե այս միասնականությունը, եւ թե այն, որ մենք ապրում ենք ժամանակներում, որ մեր կողքին կան կենթանի լեգենդներ, որ կան պետականաշինության, բանակաշինության, մեր անվտանգային համակարգի, մեր դիվանագիտական ճանապարհի կառուցողներ, մեր կողքը կանգնած, աննկուն, ամենատարբեր, ուրեմն background-ներով, իրենց միջև ունենալով տարատեսակ տարաձայնություններ, բոլորը միասին մի բռունցք այնտեղ էին։ Եվ ես իրենց կողքն եմ, ոչ թե որ ռոբոսերժական եմ կամ ինչ որ մեկ ինձ աշխատացնում է, երբեք։ Ձեր թավիշը ու հատկապես այն կերպարը, որ այս ամեն ինչը զամուտիլ ու հիմա փախել Վաշինգտոնում վեր անգել, իրանք աշխատելուց են եղել 2 նախագահների օրոք։ Բայց մի պալեչկա կալբաս ավել են ուզեցել, մի աթոռ ավել են ուզեցել, ու իրանք ոչ մեկ չի տվել։ Ու իրանք շուրան եկել այդ ապուշություններով են զբաղված, որտեղ պետք է հասկանաք, որ պետությունից վրեժ չեն լուծում, պետությունը կառուցում են, պետությունը էքսպերիմենտների չեն ենթարկում, պետությունը կառուցում են։ Երբ որ դու որակազրկում ես քո հաղթանակները, դու քանդում ես քո պետության սյուները, դու չես կարող կանգալ կանգուն շենքից գալ սյունը հանել, դրա փոխարեն դրել Սորոսի ինչ որ ապուշություն, Գլենդելի ծափերի տակ, ես այսօր Գլենդել եմ խոսելու, Գլենդել եմ ասելու, որտեղ ձեր Գլենդելից էշեշ բաներ է դուրս գալիս։ Ու մենք պարտավոր ենք, այս մի բռունցք դարձած մեր գեներալիտետի, մեր ղեկավարների պայքարը Թուրքիայի դեմ։ Առաջ իրանք Ադրբեջանի դեմ էին կռվում իրանց ժամանակ։ Ձեր Նիկոլի վաղ թուրքը եկավ մտավ Հայաստան, եկավ մտավ Արցախ։ Ձեր ժամանակ այն ինչ որ նույնիսկ 90-ականներին չեր եղել, վարձկաններ մերձավոր արևելքից, Չեչնիայից գալիս էին, բայց մերձավոր արևելքից։ Եկավ մտավ Ղարաբաղ։ Ու քանի անգամ անձամբ ես արցունքակալվելով եմ բացատրել, որ սա է լինելու, որ սա են պատրաստում։ Ու դուք ձեր դերասան կապիկներով ու գրողոսև ջանդամներով նստած ասում եք, ես աղջիկը խիազ ենք ուզվում։ Ինչի ես հիմա չեմ ուզվում։ 2 տարի ենքան եմ հուզվել էլ ասելու չի։ Ես այդ ամեն ինչը տեսել եմ։ Ու ես 100 միլիոն անգամ ասում եմ, չեմ ուզում մեր հետ սա լինի։ Չեմ ուզում թուրքը մտնի։ Չեմ ուզում այսինչը մտնի, սա իրա ձևն է, այսպես է աշխատում, այս է անում, այն է անում։ Ու դու չես կարա թքես Ռուսաստանի վրա, թքես ուրեմն Իրանի Իսլամական Հանրապետության վրա։ Գեղցի ձևով քեզ պայես Եվրոմիության հետ։ Գնաս Եվրոմիությունում, փոխարենը երկրի անվտանգության մասին խոսես Մյունխենի անվտանգության կոնֆերանսում, խոսես, որ ուզում ես նախկիններից ազատվել, փող տվեք, հարգելի Նորվեգիա, հարգելի Բուլղարիա, փող տու նախկիններից ազատվեն, որ թողեմ ստեղ բիզնես անես եւ այլն։ Դուք այն ժամանակ պետք է անվտանգություն խոսեիք, այն ժամանակ պետք է Թուրքիա խոսեիք եւ հասկանայիք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը երբեք չպետք է միավորվեն տարածաշրջանում։ Եվ դա Հայաստանի Հանրապետության վրա դրված թիվ 1 ռազմավարական խնդիրն է, դա որպես պետություն, հա, որպես քաղաքական կուրազգային կառույց։ Իսկ եկեղեցու տեսանկյունից, մեր հավատքի տեսանկյունից, դա ուղղակի մեր առաքելությունն է։ Աստծո կողմից շնորհված մեր առաքելությունն է, դա մեր գանձասարն է։ Դա մեր էջմիածինն է։ Այդ ենք մենք։ Մենք դա պետք է անենք։ Իսկ դուք աղանդներ եք երգում ձեր կապիկներով։ Կյանքի խոսք եք լցվել ու կյանքի խոսքը եք լցվելերի մեջ 2 օր առաջ ինչ որտեղ ջղայնիկներ էր դնում։ Հատկապես տղամարդիկ ձեր շարքերում։ Գնացեք ճակատ։
Եվ այսօր այդ միասնականությունը տեսնելով եւ ուրախանալով եւ կարծելով որ վերջապես մենք բոլորս ընդեղ ենք ես իրանց կողքը կանգնած եմ որտեւ իրանք իզմ ունեն իզմը հայաստանիզմն է միացյալ հայաստանիզմ արցախիզմն է իրանց Թուրքիայի մաման այն բանից անելիզմն է իրանց դոկտրինը ու իրանք ապացուցել են գործով իրանց անցած ռազմական ճանապարհով ու մեկ էլ տեսնում եմ Թավիշը թափվել է Իր Սորոսի կողմից ֆինանսավորված մեդիա միջոցներում ամենի կողմից ես ռազմավարությունը բացատրել եմ այսօր էլի կբացատրեմ որտեվ նոր շերտերը ավելացել եւ փակագծերի մեջ ասեմ բոլոր նրանց ովքեր կարծում են ես սելեկտիվ եմ ինֆորմացիան տալի այս կոմենտում ես ինստիտուտում չեմ ձեր շեֆերի պես, ձեր օթյակների պես, ձեր կուսակցությունների պես ես չունեմ իմ համար աշխատող, այտենց մի 10 պաճկա ուսանող, որ քշեմ ձրի իմ համար ինչ-որ ինֆորմացիաներ հավաքեն։ Եթե ես ունենայի ինստիտուտ, ավելի հուշկու կլիներ այն ամենը, ինչը որ ես անում եմ, ուրիշ ձևով կմատուցվեր, բայց հիմա այսպիսի ժամանակներ են։ Ես գտնում եմ, որ մենք 2 տարի է շտապօգնության կարիք ունենք որպես պետություն։ Ես դրան հավատում եմ։ Եվ ուրեմն ես ունեմ այն ինֆորմացիոն բազան, որը ես այսօր հասցրել եմ համալրել, որը ես ազնվորեն 80%-ը ամբողջովին դնում եմ մշու աղջիկ էջում։ Որ խնդիր ունի, չի ուզում ինձ լսի կամ չգիտեմ ինչ, դու կարող եք այդ նյութերը կարդալ, ինքներդ ձեր եզրակացությունները անել։ Եվ այս խոսակցության ընթացքում էլ, հիմա լայվի ընթացքում էլ դուք կտեսնեք, որ պատերազմ նշանակում է, որ իրադարձությունները, տեղեկատվությունը, նորությունները, իրենք փոխվում են ամեն վայրկյան։ Մենք ամեն վայրկյան ունենք նոր լրահոս, չկա ստատիկա, որովհետև մեր ուժն է, մեր ուժային Ուրեմն գործոնն է առաջնագծի վրա, դառնում այն նախապայմանը, ըստ որի մենք կարող ենք ակնկալել այս կամ այն որակավորմամբ նորություններ, եւ դրանք, քանի որ ամեն օրվա ընթացքում մի քանի անգամ են փոխվում, մենք չենք կարող ամփոփել եւ ասել, որ դրանց հիման վրա այսպես կգնա, որտեվ պատերազմ նշանակում ամեն օր ամեն ինչ կարա փոխվի։ Եվ այսօր դա շատ փոխվեց, այսինքն իմ խոսալու ընթացքում կանան լինել լուրեր, որոնցից ես տեղյակ չեմ։ Ես կարող հələ չեմ հասցրել այդ ամեն ինչը սենց նայել։ Ես կարողացել եմ այսօր հիանալ մեր Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարությունների աշխատանքով, հատկապես Արցախի Հանրապետության արտգործ նախարարության հայտարարությամբ Վլադիմիր Սալայովի ծրագրում։ Ես ուղղակի հիացած եմ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանի կոչերով, ելույթներով, իր տարած աշխատանքով, դա հրաշալի է։ Ես ուղղակի հիացած եմ ինչպես է մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանի Հանրապետության, ինչպես է Արծրուն Հովհաննիսյանը տեղեկացնում հատ առ հատ ամեն կատարվածի մասին, եւ քանի որ Ադրբեջանն էլ եմ ես այսպես աչքի տակով անցկացնում եւ Թուրքիան, ես շատ հպարտ եմ, որ մենք որակապես տարբեր ենք իրենցից։ Բայց ես թույլ չեմ տա որևէ թավիշի դուրս գալ եւ ասել, որ այս գործիչները եւ իրենց գործողությունները իրանց թավշյա ձեռքբերումն են։ Ընդ որում բացառիկ կերպով Աննախադեպ, հա? Աննախադեպ, մենք մենակ միակ ուժն ենք, մենք միակ չգիտեմ ինչն ենք։ Ու ես հասցրել եմ լսել նաև Նիկոլ Փաշինյանի ելույթը 60 մինուտ ծրագրով Ռուսաստանի Դաշնությունում հեռարձակվող, որտեղ ինչ որ տես ճիշտ մտքեր արտահայտվեցին, մինչև եկավ լուծում ընդունելի Ադրբեջանի բլա-բլա-բլայի, հա Ադրբեջանի ժողովրդի, ինչպես նաև այդպես ասաց ընդունելի Ադրբեջանի ժողովրդի, ինչպես նաև մյուսը Հիմա ես մեկ Հիմա շատ հետաքրքիր է, ինձ շատ է հետաքրքրում այս գաղափարը, մեկ վարքյան, մեկ հատ բացեմ, Խնդրեմ, ուրեմն A1-ի հաղորդավարուհին է հայտնի, որը շատ է սիրում Խուճուճի հետ, օրինակ կորոնավիրուսի ժամանակ իրենք հարցազրույց էին ձայնագրել, որտեղ Խուճուճը բացատրում էր, որ կորոնավիրուսի դեպքերը, մահերը քաղաքացիների մեղքն են, իրանք առհասարակ մեղավոր չեն, հա, այս նույն լրագրողուհին Այսօր ինչ-որ տենց հայտարարություն անում, ներքին հակառակորդն անփոփոխ է ու վտանգավոր։ Ներքին հակառակորդը այն ուժն է, որը ֆինանսավորում այդ ծրագիրը, որտեղից դու տենց էշեշ դուս ես տալիս։ Ու ներկայացնում են, իբր թե նախկինները, չգիտեմ ինչ են անելու, նախկինները գալիս են եսի ինչ անեն, սենց ինչ-որ վիճակներ է։ Ուրեմն Թավիշ ջան, ֆիքսեք for once and for all Որտեւ ես գյուղաքաղաքական մասին կանցնեմ, եթե շատ դուբինա եք այդ ժամանակ իսկականից կհասկանաք, այտենց ոնց ասեմ, զորով կմցնեմ ձեր ուղեղները։
Այն գունավոր հեղափոխությունը, որը եղավ Հայաստանում, դա ձեր նման մեդիա միջոցները Հայաստան որպես տրոյական ձի մտցնելու կուլմինացիան էր։ Այսինքն բալիկ ջան, այդ ամեկուն վերընկած, այդ ամեկի այն բարբաջողլուն, այն որ այսօր ասում է իրան հարմար չի պատասխանել այն հարցին, թե ինչու ինքը չի գտնվում առաջնագծում։ Ուրեմն ձեր տեսակը ինքը պարակտիչ ուժ է եւ որպես այդպեսին գունավոր հեղափոխության դասական գործիք է։ Ձեր նմանները նույն բանն են, ինչպես ասենք աղանդը մեր քրիստոնյա ժողովրդի համար։ Այսինքն դուք վրոդի աստվածաշունչ եք քարոզում, բայց իսկապես սելեկտիվ մոտեցում ունեք։ Այս տեղերը ջնջում եք, այն տեղերը ջնջում եք, ձեր ամբողջ աշխատանքը կատարվել է Լևոնա Նիկոլական այս ծրագիրը փուլային տարբերակով իրականացնելու համար։ Ձեր սաղ եղած չեղածը դրա համար է։ Այդ ռազմավարական շահերի, որը այսօր արդեն բոլորն են խոսում, դաժե վրել մուննատ են գալի։ Որ ասում են, ես էլ այդքան հերիք չեմ խոսացել, հիմա իրանք սաղ գիտեն, հիմա տենց խոսում են։ Ձեր ամբողջ եղած չեղածով դուք այն modus vivendicus debilicus aminicus գրողուսև ցավիկուս այդ կառույցը այն Լևոնի թայֆի մեջ ընկածները, կստացի այսօր ես տեսա Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը գովում եք, երկրորդ աբզացը ուշադիր կարդացեք, շատ ուշադիր կարդացեք, որտեվ ինքը որ ասում է վերադառնանք առարկայական քննարկումների, այդ իրա փուլայինի ուրիշ ձևն է, ինքը պալյուբոմը որ գրում է, ինքը հայազգին քֆուր է գրում, դուք ուշադիր կարդացեք, ինքը չի միաբանվում Արցախի հարցի լուծման կապակցությամբ մեկ, երկրորդը ինքն էր, որ Բաբելոնի աշտարակաշինարարների մղմամբ ծախավելը մտցնելու էր Նիկոլի համապատասխան տեղը, Պուտինի հրաժարականը դներ ջեբը, ուղարկեր Մոսկվա եւ ըստ այդմ եղավ գունավոր հեղափոխությունը եւ այդ գունավոր հեղափոխության ջատագով առաջին ճոպիկները, դանչիկները, գրողուսև ցավիկները այսօր բարբաջում են։ Նաև ԼՏՊ-ն ունի 3 մանետնոց լացողներ, կարող է 5 մանետնոց լացողներ, հա, 3 հատ այտենց կնանիք են, մեկը մեկից գեշ, որովհետև ձեր հոգին սիրուն չէ երեխեք ջան։ Եթե ես ձեր հետ օրինակ այտենց յոգայով կամ բանով զբաղվեի կամ գայք սս ծովափին սիրունի հետ քայլենք, այտենց մի շաբաթ այս կոմենկոմ, ձեր սաղ արտակինը կփոխվեր, որտեղ ես ձեր ներքին աշխարհը կդզեի կփչեի, հայկական կսարքեի, հասկանում եք։ Դուք էլ այնտեղ հայկի սերուն դռնելուց այնքան չէիք վախենա, որ գնեք ընկնեք Բաբելոնի ոտերի տակը։ Այդ աստիճան ու գրեկեն ինչ որ գրել եք։ Այդ մարդասպանին ինչ եք թույլ տվել գնա Արցախ, ինչ իրավունքով, այս ինչ բան է, այդ հրեշից ով է օգուտ տեսել, հերիք է էլի զզվեցրիկ իսկականից։ Սա առաջին AM-ի այդ աղջկա համար, որը տենց սիրում է մասկեն, այսպես հիջաբի պես քաշեց սև, խոճուճի մասկից է ինքը սիրում հագնել բան, հատես նստի ու ասի պատերազմից օգտվում են ռևանշիստները։ Դու ինչից ես օգտվում կյանքս, ու փողերից ես օգտվում, որ տենց խոսաս։ Այսինքն հայրենիքի պաշտպանները ռևանշիստ են, այսինքն դու աղանդավորական եք, այսինքն իմ երկրի նախագահները, գեներալները, պաշտպանության նախարարները, փոխնախարարները, որ իրենց ընտանիքներով Արցախի պատերազմի ժամանակ, հատկապես նրանց մեջ արցախցիները, իրենց ողջ ընտանիքներով ապրել են Արցախում ռմբակոծությունների տակ, իրավիճակ, որի մեջ այսօրվա արցախցին է ապրում, իմ հասակակիցները, որոնք պատերազմ են տեսել, իմ դասընկերները, ովքեր պատերազմ են տեսել, եւ հիմա իրենց, ես տեսնում եմ իրենց լուսանկարները Արցախում, իրանք իրենց երեխեքի ճակատները պաչելով բանակ են ուղարկում։ Իրանք ապրել են իրանց կյանքը ու իրանց հողից չեն կտրվել։ Այն որ դուք ստեր եք իրանց դեմ գրում, որ իրանք երբեք չեն ծառայել, կամ Ղարաբաղցի հեչ զոհ չեն տվել, այտենց բաներ եք, չէ՞, այսօր էլ եք դուք գրում։ Ջանիկս, մենք մեկ ազգ ենք, դու հասկանում ես։ Իրանք այսօր պաշտպանում են մեր երկիրը, մենք բոլորս միասնական ենք։ Ձեր ուզածը ի՞նչ է։ Քոչարյանն ու Օհանյանը լքել են Հայաստանը, գնացել են Արցախ։ Լավ է լքել բառն էլ լավ է չես գրեմ Մարս, որտեղ երբ որ լքում են Մարս են գնում կյանք։ Էս ի՞նչ բառը։ Հետո ով է թույլատրել ինչ իրավունքով։ Ես իմ գային քոր տիրոջդ հարցնենք իրավունք տալիս ես Քոչարյանը գնա Ղարաբաղ թե չէ։ Թե քորանտերը գիտի, որովհետեւ Քոչարյանը գնաց Ղարաբաղ, ոչ մեկ իրեն չի լսելու, քորին կամ կոկոլին։ Էս ինչ բան է մի գրավեք։ Հետո ստիպած արտգործնախարարը ելույթներ չունենա, ասում եք փողզիջումների պատրաստ ենք, իսկ իրանք ոչ։ Լուծում որ ընդունելի է Գյորմամիշի չգիտեմ ինչի համար։ Այդ իհեճուկը սանասունությունը, որ տեն սիրում է Նիկոլը, իր տենց ենթագիտակցականիցը բլթցնում է։ Մենք Արցախի առաջին պատերազմը հաղթել ենք իհեճուկս Լևոնի։ Հիմա էլ նույնը։ Լևոն ձյաձ, դու Արցախի պատերազմի ժամանակ 2 անգամ ես եղել Արցախում, չէ՞։ Հիմա ինչին դե չես կյանք։ Իրանց սաղ ընտանիքները կռվել են։
բոլորով, առանց կամերաների, առանց սելֆիների, առանց թիթիզանալու, առանց PR-վելու։ Դուք այդտեղ կոկոլի կնիկ, որ հիմա Ստեփանակերտի քուչեքում ֆրֆռում ես ախրանայով ու եսի մինչով, այն ժամանակ դու ուսանող էր ու դու ախրանը չուներ։ Խիչ ես գնացել Արցախ այն ժամանակ։ Ես դրանց անունները պրինցիպիալն չեմ տալի, որտեվ իրանք ոչիլ են։ Ես միշտ եմ իրենց մասին այդպես խոսել, ես իսկական եմ ասում, ոնց ասեմ, երթում կրակ եմ ուտում, երբեք ես նման կերպով գյուղաքաղաքական վերլուծություններ անելիս, երբեք չեմ արտահայտվել։ Ես այստեղի պաշտպանական հետազոտությունների կենտրոնում աշխատել եմ Իրաքի պատերազմի ժամանակ, եղել եմ հղի իմ 3-րդ բալիկով, հա, իմ 3 բալիկներ, ես 3 տարվա մեջ եմ ունեցել, այսինքն ես ունեցել եմ 2 փուճուր երեխա տունը, ես 3-րդով հղի, ես ընդհանուր միջև, в общем, վերջին ամիսները, ես գնացել եմ, ես ամեն օր կարդացել եմ Իրաքի պատերազմի ուժասները, ես ներկայացրել եմ վերլուծականներ եւ այլն։ Ես երբեք այս ձևով խոսելու բան չեմ ունեցել, բայց որովհետև հիմա իմ ազգին է դա կատարվում։ Ու ես նաև չեմ տեսել Իրաքի ազգից ասենք կամ սիրիացիներից այս տեսակ անասունություն։ Այնքան չկար Սիրիայում, որ իրանք պետքա Լոնդոնում մի հատ օֆիս բացեին ՆԱՏՕ-ն, այնտեղ մի 4 հոգի դնեին, причем ինչ որ մեկի բանը խանութում են բացել, անունը դնեն Սիրիական մարդու իրավունքների ուսումնասիրությունների կենտրոն, որ ասենք ցերեկը մանրուք է ինչ որ վաճառում, իրիկունը տենց զեկույցներ է գրում, բան, այնտեղ սպիտակ հելմ բաներից, այդ սաղավարտներից ինչ որ վիդեոներ է դնում, բան էլի, չկա այնտեղ դավաճան, հասկանում, չկա սենց բան։ Այն մեկը գրել է Քոչարյան մարդասպան իրավունք ուներ ՀՀ տարածքը լքելու, գնացել է որ ինչ անի Արցախում մեր կորուստներով ուրախանա։ Հիմա մենք որ խոսում ենք միասնություն, ես ուզում եմ որ մեր այսօրվա բանակը, որ այսպես դրոնների մամանա լացացնում, որ այսպես թուրքերի սպառազինությունը այսպես պաչկաներով ոչնչացնում է, որ այսօր սիրիացի վարձկանների է սպանում, որոնց լեշերը Ադրբեջանի կառավարությունը, Կիրթ ու Գրագետի իշխանությունը չի հավաքում դաշտերից, չի խնդրում, որ իրեն հասանելիություն տրամադրեն, որ գա այդպիսի բան անի, որ իրանց պահում են լկտի պես, հա? Նիկոլը չի հասկանում, որ դա պատերազմական որոշակի գաղտնիքա չի կարելի հելնել էկրաններից, ու ինչ-որ բտավուխա մտցնել, Արտակ Վարդանյանի մոտ կարդացի հրաշալի ստատուս, իր այդ ելույթի մասին հրաշալի է գրել, եւ որ վարչապետը կանգնում է էկրանից ասում է, գիտեք, ասում է, սիրիացի վարձկանները բանում Արցախում գյուղերում մտել են խանութ բանին ասում են ալկոհոլ մի վաճառի։ Կյանք, երբ որ ես այդ բաները գրում էի, где-то 2011-ից սկսած անընդհատ Այն քո թիմում մեկը կա, որ տենց հիմա աչուձախ բողոքում է, ես ինչի եմ իրան նոյի տվից իրան բլոկ եմ գցել այս կոմենկոմ, ինքը տենց վերլուծաբան, տենց վերլուծաբանոտ կերպար Այսյանեյան։ Իրանք ինձ ասում են խես գրում Սիրիայի մասին, այդ ժամանակ այդ օրերին, հայկական ժամանակում դուք գրում էիք, որ ինչ լավ բան է արաբական գարունը Սիրիայի համար, ու ինչքան եք ուզում, որ դա բերեք Հայաստան։ Իսկ ես նայում եմ ինչա կատարվում Սիրիայում, ու ես գիտեի, որ դա вообще լավ բան չի։ Вообще չի կարելի ուրախանալ, երբ որ մտնում է սուննիտական կամ շիիտական տրադիցիոն գյուղ, մի հատ սենց հաշիշի տակ լոմկված կենթանի, որը հանուն փողի ինչ որ չգիտեմ Պակիստանից, Աֆղանստանից բերվել է, կստացի Կոկոլ ջան, շնորհավորում եմ, Պակիստանի ղեկավարը ասել է մի 10 պաշկայել ինքն է ուղարկելու։ Որ առաջ հնարավոր չի, հիշում ես, այն որ դու տենց բաներ էլ կան, տենց մեծահարուստներ էլ կան, այսօրը տենց Արցախից վիդեոներ բաները, տենց որ ուզում եք իմիգրացիոն նորմերը թույլատնեք, տենց պակիստանցի գան Հայաստան ապրեն, կայֆերի մեջ եք, դուք ասում եք հնդիկ, բայց պակիստանցիք են գալիս, որտեվ իրանք ռազմավարություն ունեն, ձեր նման լոխերից օգտվելու։ Եվ որ մտնում է մուսուլման եղբայրների գաղափարախոսության տակ ուղեղալված կապրած կենթանին, իրան բերել են Պակիստանի, Աֆղանստանի չոլերից, որովհետև ինքը այդ գյուղում ոչ հոր կողմից բարեկամ ունի, ոչ մոր կողմից, ինքը պրոստը սոված է, ինքը փողի դիմաց կվերցնի մարդկանց պրոստը գլխատի հրապարակում։ Այսինքն այն ինչ որ թուրքերը արել են մեր հետ 100 տարի առաջ, ինչը որ դու տենց խնդում էիր նախնիների վրա, թուրքը շարունակում է անել, ու թուրքի ուղեղալված կանցածը շարունակում է անել։ Հիմա Այս Լևոնի 3 մանետնոց լացող այս կանանիքին, հատուկ ես ձեզ բացատրեմ, Ռոբերտ Քոչարյան, Սեյրան Օհանյան, Վիտալի Բալասանյան, Լևոն Մնացականյան, Արշավիր Ղարամյան, Սամվել Կարապետյան, Խաչատուրով, սաղ գեներալների անունները խնդրում, եթե մեկի անունը մոռանամ, բոլոր անունները գրեք, մեր բոլոր հերոսները, նրանք են մարդիկ են, ովքեր դաժե ձեր նման անշնորհակալ կենդանիներին
անկախության առաջին իսկ օրվանից ապահով ու անվտանգ են պահել այդ շարիաթ թելադրող անասուններից, որոնց վարչապետը այսօր ինչ-որ sense սիզումլենիում են, ինքը ինչ-որ sense պատմում է, ակազվիցը ասում է, բայևիկները մտնում են, ասում են ալկոհոլ մի ծախեք, այս ինչ մի արեք, այն ինչ մի արեք։ Այդ գիտես ինչ է, այն որ քո կնիկա խոսքի ասում են նոր տարում, բլինչիկ մի սարքեք, խոզիբուտ մի կերեք, այդ սերիայից է, այդ անասունությունները, որ դուք անում եք։ Թուրքական ռոպագանդան ձեր թիմում շատ հայտնի էր։ Ու մենք սենց անլրալի զանգակատուն էինք խփում, որ Սփյուռքի նախարարությունը իր փակում, մշակույթի նախարարությունը իր փակում դու նշանակել էր մարդկանց այդ օբյեկտներում, այդ կառույցներում, որոնք թուրքական այն կանոնների հետ տարել են այսպես կոչված հաշտեցման ինչ-որ NGO-շնիկական գործունեություն տարիներով, որ մենք գտնում ենք դա անհարիր պետության անվտանգության համար։ Մենք գտնում ենք անհարիր, որ այլ պետության դիվանագետ հանդիսացող անձի ամուսինը քեզ խորհրդական է գալիս։ Չենք մոռանալու այս ամեն ինչը, որտեվ դուք ամեն օր այս ստատուսներով սենց որ գրում եք, այս աղջիկը առաջին էմից որ խոսում է, այն մնացած գյորմամիշները որ խոսում են, այս ամեն ինչով դուք ցույց եք տալիս, որ իբրև թե ձեր թավիշը ինչ որ մի աննախադեպ բան է, որ իբրև թե դուք հրաշք եք գործել, ազգ եք փրկում, նե աղապիմու։ Տիպոտա։ Ազգ եք փրկում, չգիտեմ ինչերով եք զբաղված։ Իսկ այն մնացած բոբոները նախկինները հիմա իբր թե պատերազմից օգտվում են, կարեք ընենց այնեք այդ պատերազմը չլներ, ոչ մեկն չէր օգտվի։ Ու դուք նման ապուշություններ գրելու ժամանակ ունեք, հա? Այդ նույն լրագրողուհուն։ Եթե դու իսկականից լրագրողուհի ես, ոչ թե այլ երկրի կողմից ֆինանսավորված մեդիա միջոցի պրոստը տուպոյ միկրոֆոն։ Ես սենց հարց ունեմ, քեզ էլ են բանել, են ղազագիր ստորագրած են խոզին էլ, խոզ խանձողը, որ մոտներ գնացել։ Երբ որ Նիկոլը այս հայտարարությունը, այս ուտիեչկան անում է, որի մասին ես կխոսամ, ճակատը պահած է, բանակը ճակատը պահում է, այս իմ ասած ջաջերը ճակատը պահում են, ես ամեն ինչ պետք է անեմ, որ իրանց թիկունքում այս հայվան լարությունը չլինի, այս թրքամետ քաղաքականությունը չպետք է լինի։ Ոչ մեկ, ոչ մի կռվող անձի դեմ զինվորից մինչև գեներալ, մինչև մարշալ, մինչև Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Սեյրան Օհանյան, բոլորը Խաչատուրով մեկի հասցեին մի հատ եզություն չպետք է հնչի թիկունքում։ Պատերազմ նշանակում է մենք մի կուր բռունցք ենք։ Եվ եթե դու որոշել ես, որ դու լրագրող ես, ու դու ուզում ես ափեղ-ծփեղ լապարոշությամբ զբաղվել ու տիպը դու տենց բանել, տենց քչփորող բանը, տենց կերպարես բան, ռևանշիզմ ես հայտնաբերել ես յանեյան, երևի խուճուճը զանգի ասել էր, կարաս մի հատ արագի մեջ ռևանշիզմ գտնես, որտեվ Ստեփանակերտում ինձ այդքան է տենց լավ չեն նայում։ Հա? Կարող է վերնախավակ քաղաքական քեզ տենց արի հարգանք մի քիչ տենց հարգանքից դրծված նայում, բայց ժողովուրդը կոնկրետ գիտի քեզ նայելուց ինչ է տենում, հասկանում ես, սպիտակ շոր հակած շեխիդների մամաների հետ հանդիպես սահմանի վրա լացես զռռաս զկրտաս հետները չայ խմես մուղամ լսես, հա, այնտեղ չգիտեմ փամփուշտներից զարդերը սարքած վզիթ փաթաթես, գնաս ասես ես ավելի խաղաղասեր եմ, այս տեսակ օգնությունը շատ ավելի պոզիտիվ ցևով գծախսվի, քան մյուս այս ապուշությունները։ Ինքնա չէ քեզ զակազները տալի։ Հիմա ես քեզ ասեմ, եթե դու զակազ իրականացնող լրագրող ես ու դու ինչ որ տես նկարտումներ ունես, քեզ չի մտահոգում, որ Կոկոլը դեռևս իր ասելով ինքն է տենց ասել։ Իր խոսքերն եմ ես հիմա ցիտելում։ Եվ որ Կոկոլը ասում է Պետրոսին, որ իրականում այդ Ալիևն է Իրանից ինչ որ բան խնդրել, ասելա կլինի դու քո ցույցերի ժամանակ Ադրբեջանից չխոսաս, չասես, որ Ադրբեջանը քխա, չասես, որ Ադրբեջանը բռնապետ է, չասես, որ Ադրբեջանը թալանչի է, ազգային փոքրամասնությունների ճնշող այս կոմենկոմ, որ ես սպասեմ, հա, ատենց, ես քո հետ քեզնից վախում եմ ասում, այն ինչ որ դու անում ես Հայաստանում, իբր թե ես վախում եմ դա կլինի Ադրբեջանում, ու հետո մենք չենք կարողանա այսյանեյան։ Ես օրինակ սենց հարցեր կտայի, կասեի, ուրեմն սենց Նիկոլ ջան, եթե դու տենց գիտեր, որ դու տենց Ադրբեջանը քանդող երկիր ես, հա, իսկ նա մեզ հակառակորդ երկիր է։ Մենք իրար հետ չունենք խաղաղության որևէ դաշնագիր, որևէ բան չունենք, մենք ունենք կոնկրետ բանակցային գործընթացները 30 տարի շարունակ, փակուղի մտցնող, զորբայություն անող, Ղարաբաղ բիզիմդիրի վրա ամբողջ այդ ասեղի վրա իրենց սաղած գաղքատության մեջ թաղած մի հատ ցած հիստերիկ զույգ մարդու կնիկ, մեկը քուրդ, մեկը թալիշ,
Ոչ Ադրբեջանի ազգ կա, ոչ պետություն կա, ոչ բան կա։ Ու դու մեր երկրի վարչապետն ես, որը պարտավոր է նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրից, սահմանադրությունից բխող նորմերին հետամուտ լինելով, նախ եւ առաջ ուղղորդվել Հայաստանի Հանրապետության շահով։ Այսինքն այն, ինչ լավ է Հայաստանի Հանրապետության ռազմավարության տեսանկյունից, դու ամեն ինչը քո հնարավորության սահմաններում պետք է անես։ Եվ եթե դու ասում ես, որ դուք ուզում եք որպես առաջին ժողովրդավար լեգիտիմ իշխանություն վարել բանակցություններ հավասարապես լեգիտիմ մանդատ ունեցող իշխանության հետ, ու դու այն գլխից գիտեիր, որ Ալիևը ժողովրդավար ու լեգիտիմ չի, եւ դու հնարավորություն ունես իր երկիրը քանդելու։ Ինչու չես քանդում հանուն Հայաստանի, որովհետև դուք տեսնում եք, չէ՞, Իրանի Իսլամական Հանրապետության ռազմավարությունը, որ ես այսքան ժամանակ բացատրել եմ, երբ որ իրենք քուց բրիգադներ, Հզբոլլա եւ այլ միջոցներով Եմեն, Իրաք եւ Լիբանան եւ նաեւ Սիրիայի մասամբ տարածքներ են փոխադրել այն բոլոր առաջնագիծը, որով իրանց դեմ հարձակում են գործելու Իսրայելը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ն եւ այլն։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմաբազաները դրել է աշխարհով մեկ, որպեսզի պատերազմը չմոտենա իրեն։ Ռուսաստանի Դաշնությունը, ուզում եմ ասել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դեպքում քաղաքական, ուրեմն ապակայունացման հստակ գործունեություն է իրականացնում այն երկրներում, որտեղ ինքը չի կարողանում իր ազգային շահերի տեսանկյունից գերակա հետաքրքրությունների իրականացում, այնտեղ ինքը ապակայունացում է կազմակերպում ամենատարբեր ձևերով, ինչպես որ կարող է, որպեսի քաղի այն մաքսիմալ ձևով։ Այն ինչ որ իրան պետք է, ոչ թե դա անում է որպես մեծ պետություն, ինքը փոքր ժամանակ էլ է տենց արել, ամենափոքր եվրոպական պետությունը մտածում է այդպես։ Մեր Թավիշի ամենասիրած երկրներից մեկը Դանիան Եվրոմիությունում հանդիսանում է թիվ 1 զենքեր գնող պետությունը։ Մինչև ատամները զինված, բայց դուք իրենց մասին ոչ մի տեղ չեք լսի։ Իրենք իրենց նավթային ընկերության, պետական նավթային ընկերության շահերից ելնելով, տարատեսակ ռեգիոններում, տարածքներում մասնակցում են այդ քաղաքական ապակայունացման միջամտության գործողությունների հրաշալի ձևով օգտագործելով իրենց անվտանգության ծառայությունների համակարգը։ Ռուսաստանի Դաշնությունը, Դանիան է տանում, որ պատերազմը իր մոտ չգա, այսինքն դարվինիզմը աշխարհում տիրում չէ, այսինքն այն ինչ որ Սորոսը ձեր ուղեղները լվացել է, որպես վարդագույն առաջադիմական պրոգրեսիվ նեոլիբերալ դեմոկրասի, շմիմոկրասի գրողուսևծավիզմ, դա չկա։ Կան ազգային շահերի տեսլականներ, որոնք ինչ որ ձևով բերվում են ներդաշնակության եւ որոշակի փոխզսպումների համակարգով փորձում են ավելի մեծ էսկալացիայի չանցնել ՄԱԿ-ի շրջանակներում, այլ միջպետական եւ միջազգային տարբեր կառույցներում, որովհետեւ այս աշխարհը հələ այն կյանքի խոսքի ու Եհովայի վկաների պատմած աշխարհը չի, օքեյ, Հիսուսը չի եկել, ու Նիկոլն էլ Հիսուսը չի։ Ու ոչ մի Հիսուս առասարակ այսօր աշխարհում չկա։ Կա իմ ազգը պահպանել մինչև այդ Հիսուսի գալը, մինչև այսինքն այն աշխարհը, որը մենք կառուցելու ենք իսկապես առանց մեկս մյուսի տեսակը ոտնահարելու, առանց մեկս մյուսի տեսակը վերացնելու։ Ռուսաստանի Դաշնությունը մերձավոր արևելքում է գտնվում է Սիրիայում, որոշակի գործունեություններ իրականացնում Լիբիայում, նաև Իրաքի տարածքում։ Հավելյալ ուրեմն դա իր բյուջեի վրա նստում է, ինքը տարակ տեսակ գործունեություններ է հիմա իրականացնում թե Հնդկաստանում, թե Չինաստանում եւ այլ, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը չի ուզում պատերազմը գա մտնի իր տարածք։ Հասկանում ես Նիկոլ, լյասովը տուպիղ, ես բացատրում եմ քեզ, որ եթե դու ունեիր այն գործիքը, որ դու կարող էիր ապակայունացնել Ադրբեջանը, հենց Ադրբեջանի իսկ ժողովրդի ում համար դու տենց շատ ես էփվում, երվում, չգիտեմ ինչ լնում, հա, որ այդ ժողովրդին պետքա ժողովրդավարություն եւ այլն, եթե դու ունեիր դա անելու հնարավորություն, ինչի չես արել, որտեվ այդ ձևով դու այդ առաջնագիծը կբրթեիր ուրիշ կողմ։ Եվ դրանով են զբաղված Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ ընդհանուր ռազմավարություն կար, այդ իսկ պատճառով իրենք համակարգում են Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ հստակ գործողությունների քարտեզ եւ կարողանում էին համալրել Եվրոմիության ԱՄՆ-ի հետ աշխատանքներով, ստեղծելով խաղաղ բարենպաստ պայմաններ երկրի ներսում այնպես, որ փող հավասարակշռելով այս ուժերին իրենց մեր տարածքում մենք կարողանում ենք թե իրենց համար երկխոսության հարթակ ստեղծել եւ մեզ ապահովագրել մեծածավալ պատերազմից։ Եվ դու այդ ամբողջ ընթացքում քո հայկական ժամանակով,
Քո այս շիզիկներով, այս քո դանչիկներով, այս Արմանչիկ Բաբաջանյանչիկներով, այս գրողուսև ցավ անասուններով, որ հավաքել ես գլխիդ։ Դու վարկաբեկում էիր այդ քաղաքականությունը։ Դու վարկաբեկում էիր նախագահաներին, նրանց տիկնանց, նրանց զավակներին, նրանց ցանկացած քայլ։ Եվ այնտեղ, որտեղ պետք էր սոցիալ-տնտեսական արդարության որևէ հիմնավորում, փոխարենը իսկապես մարտնչեիր դրա դեմ, դու տուպը դարձել էիր գործիք, որին օգտագործում էին պրոստ իշխանափոխություն իրականացնելու եւ իրենց սխեմաներով այս գեոքաղաքական մեծ շահերը ձեռք բերելու համար։ Որովհետև այն ինչ որ հայ ժողովրդի ձգտումն է իր պետությունը կառուցելու առումով, իր սոցիալ-տնտեսական արդարությունը, ինքնությունը, հավատքը պաշտպանելու պայմաններում, պահպանելու պայմաններում, դա ամենևին այդ գերտերությունների առաջնահերթություն չէ, ընդհակառակը։ Այդ էլեմենտները խանգարում են այդ գերտերություններին իրենց ռազմավարական շահերին հասնելու ճանապարհին։ Ինչու ԱՄՆ այսօր չի դատաբանում Թուրքիային, ինչու չի ընդհատում Էրդողանի ընթացքը, ինչու չի դատաբանում, որտեվ դուք չեք դատաբանում, դուք ամիսներ շարունակ Թուրքիայի գնալով ավելի լկտի դարձող հայտարարություններին չեք պատասխանում։ Ագնային գերի ես վերցրել, ձեռքու ոտք կապել ես, պիստոլետը պայել ես ճակատին, որ քո անասունությունները հնչեցներ։ Իբր պատրաստ ենք փողզիջումների, իբր լուծում ընդունելի Ադրբեջանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի համար։ Իբր թե իրեն պատիվ չի բերում այս ձևով խոսելը, իրեն պատիվ չի բերում այն ձևով խոսելը։ Լավը չասիկ իրեն հպարտություն չի բերում այս ձևով այն ձևով խոսելը։ Այս քո զամաշկեքն է։ Ու այս մենակ ես չեմ ասում, այսինքն սա արդեն ոնց ասեմ, it's common sense։ Ու դու այսօր պետք է պուպուի պես, ձենդ կտրես։ Այսաղ այս անասուններին ռազմական դրության պայմաններում պետք է հավաքես նենց ոնց որ Հունաստանն է հավաքում 33 NGO-շնիկ այս երեք դատի են տվել երկրի գլխավոր դատախազությունը։ Երկիրը ներսից երկրի անվտանգությունը ապակայունացնելու համար հանուն Թուրքիայի շահերին։ Այդ հանուն Թուրքիայի շահերի ապակայունացնելու պահը կարա լինի կամա, կարա լինի ակամա, կարա լինի ուղղակի, կարող է լինի միջնորդավորված։ Բայց ամեն դեպքում ինքը սպառնալիքի տակ է դնում անվտանգությունը։ Հետո սպառնալիքի տակ է դնում, տեսեք ինչ ձևով, եթե Հունաստանը ճակատը չպահի, ՆԱՏՕ-ի կյանքը մազից է կախված, ԵՄ-ի կյանքը մազից է կախված։ Հունաստանը բազմավեկտոր հիմա տարբեր սեգմենտներով կարողանում է, այսինքն պատի պես պահի, որ այդ պատը չփլվի։ Ու այդ սիրիական այդ ոնց ասեմ, այդ վարձկանների ամբողջ այդ թափորը չթափվի Եվրոպա ու սկսի ծաղին մորթել։ Հունաստան, Հայաստան, Կիպրոս, երամիասնություն, որը սկսվել է դերևս Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, սա պատահականություն չի։ Ընդ որում Իրանը այս եռանկյունու մեջ մեկու մեջ մասնակցել է, շատ հետաքրքիր մենք պատմություն ունենք հարաբերությունների։ Եկել էիր ազգային ժողովում, փնովում էիր արտգործնախարարությանը բոլոր դեսպաններին, այն որ դու ապուշ դուրս էիր տալիս դրսերում ու այլևս քեզ չէին հրավիրում, ամբողջ մեղքը բարթել էր ԱԳՆ-ի վրա, ասում էր, որ իրանք ոչ բան չեն անում, դու զրոյից արտաքին քաղաքականություն ես սկսում, ու ինքդ էլ երբեք արտաքին քաղաքականության նույնիսկ վերլուծականներ գրած չկաս։ Դու ուղակի պատվերով հոդվածներ ես գրել ես եղել այս կամ այն իշխանավորի դեմ, մեկ այլ իշխանավորի լավագույն դեպքում եւ հիմնականում դրսից պատվերի հիման վրա։ Եվ այնքան շատ, որ վերջապես դա արմատավորվեց եւ դու պարակտեցիր։ Եվ դրա մասին միայն ես չեմ խոսում։ Այսօր, ուրեմն դու շատ ես չես սիրում, ուրեմն լսի, շատ հետաքրքիր ուրեմն մի հոդված, Ռոսբալտում է տպագրված, հրապարակվել էր այսօր։ Մեկ վարքյան փորձեմ մի հատ բացել։ Այսինքն դու այս իրավիճակում զրո քո քաղաքական արտաքին քաղաքական գծից ելնելով դու սկսեցիր ամբողջովին սենց ոնց ասեմ փչացնել հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ, փչացնել հարաբերություններ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ինչ որ չի բացում, ստեղի մոտ կներեք, մի քիչ սենց մի հատ փորձեմ կոպի մեկ վարքյան Ուզում եմ այնտեղից մի հատված կարդալ, որպեսզի բոլորին էլ պարզ լինի, թե հասկանում եք փորձագիտական համայնքը
Ինքը միջազգայնագետները առհասարակ ամենահետաքրքիր պահը նա է, երբ որ դու կարող ես ապրել, գործել այս երկրում, գերմանացին իր երկրում, չգիտեմ, այն մեկը իր երկրում եւ այլն, տարբեր երկրներից դու կարդում ես վերլուծական, իսկապես անաչառ վերլուծականների մասին է խոսքս, եւ հանկարծ տեսնում ես նույն, ուրեմն վերլուծությունները կատարելով նույն հետքերով գնալով, դու տեսնում ես համանման այս բացահայտումները։ Հիմա ես ձեզ ասում եմ, թե այդ ձեր անջատողականությունը ռուսական մամլո տեսանկյունից ինչպես է արտահայտվել։ Ռոսբալտում է հրապարակվել, դու շատ էր սիրում ռուսերենով խոսալ, պատմել թե ինչ թավիշ ես արել այս կոմենկոմ։ Վերնագիրը դրված է «Последний шанс для Никола Пашиняна в условиях разрастания боевых действий в Карабахе, преследования властями пророссийской оппозиции грозит безопасности Армении». Այսինքն այնտեղ հավեր չեն նստած, այսօր որ դու տենց անում ես այս կոմենկոմ, ու մենք ասում ենք, եթե դու բալանսը չես պահելու այդ հարաբերությունների, դու ամբողջովին երկու քեզ նախորդող իշխանությունների արտաքաղաքական գիծը անվանեցիր 0, որոշեցիր ամեն ինչ ջնջես, ամեն ինչ դու 0-ից սկսես եւ այլն, ու դու սկսեցիր մեկ Իրանի հետ խորտակել հարաբերություններ, մեկ Ռուսաստանի։ Հետո խորտակեցիր նույնիսկ այդ քեզ իշխանության բերած Ամերիկայի հետ, որոնք առանց Ռուսաստանի եւ Իրանի քեզ բարի տեղ չեն դնելու։ Այդ քեզ այդպիսի էйֆորիա տվել էին, իրանց թվում էր դու միանգամից։ Նախ առաջինը իրանց թվում էր, որ մեր երկրում լինելու է արյունոտ քաղաքացիական պատերազմ կամ արյունալի դեպքեր, այսինքն այդ նիբեսնայ սոտնյայի պես է լինելու։ Ինչի ֆոնի վրա մեր արցախցի ղեկավարները, Արցախի ազատամարտի մասնակիցները, հերոսները, գեներալներ, նախարարներ, փոխնախարարներ, սաղ վախենալու են փախնեն, որովհետև դու քո այդ հայկական ժամանակ իրավիճակով դեղին մամուլ մտածելակերպով սարքելու ես իրանց գլխին, ասես որ այս զոհերը ձեր պատճառով է, դրա համար դու անդադ մարտի 1-ն է ռասկրուտ կանում Քոչարյանի դեմ, ու դա այդքան է չբռնեց, որովհետև ինքը իշխանության եղած ժամանակ սահմանադրական կարգի խախտումը ինքը կանխել է քո կողմից խախտումը։ Դու ես մեղավորը, դու մեկ է Լևոնը, որ այսօր ինչ որ տես բաներ էր նույնիսկ գրում, ինքը вообще չպետք է գրի։ Հետո երբ որ այդ արյունարփու բաները լինում է, սարքում ես իրանց վրա, իրանք վախենում են, երկրից փախնում են, այդտեղ մնում եք դուք ու Սորոսենք, տերիտորիան լրիվ բաց է, ու դուք արխային բացեի բաց, բանակցում եք թուրքերի հետ, ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև թուրքերի հետ։ Այսինքն միանգամից կվերցնեք թե պաշտպանության նախարարությունը, թե ԱԾ-ն կվերցնեք, դե Սփյուռքի մշակույթինը դրանք շատ ավելի թույլ էին, այնտեղ չկար այդ ռազմավարական բանը, այս էլ մեզ դաս լինի հաջորդ անգամ պետքա դա դնենք, հա? Ու դու այդ ձևով գնում ես բանակցությունների ու տրիկ-տրակ, հա, ինչպես որ ասում են տարբեր ազգեր, всё բրծավ, Արցախի հարցը այդ ձևով լուծում ես, այնտեղ խաժամուժություններ ստեղծում ես, հիշում ես Վիտալի Բալասանյանին, որի բրթե ասֆալտին էր փռելու, կնիկդ լայվով մտել էր որ նայեր։ Հիշում եք։ Կնիկդ հիմա Ղարաբաղում ո՞նց է անդե։ Երբ որ լսում է Վիտալի Բալասանյանը ինչ գործողություններ է արել ու ինչը ո՞նց է ազատագրել, լավ է զգում իրան անդե։ Ինքը մենակ իրան լավ է զգում, երբ որ Արցախցի առաջին տիկիները կողքը չկան։ Սա եք դուք ծրագրավորել, այս պետք է լիներ 6 ամսվա մեջ։ Փակվում է օղակը Իրանի շուրջ։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարողանում է ճնշել Ռուսաստանի Դաշնությանը նաև հարավային Կովկասից, Ուկրաինայից է սկսում ճնշել, Ղրիմից Թուրքը եւ այլն, այս ամեն ինչը Իրանի համար է։ Այս вообще առաջին AM-ով, ձեր Սարասնյակով, ձեր Զարազնյակով, հա։ Դուք բոլորդ ստեղծվել եք, որպեսզի Իրանի դեմ հարձակումը հնարավոր լինի, անջատել Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև ստրատեգիական միջանցքը, իրենց պարաղտված ձևով բսկրտել մեկ կողմից Եվրոմիությանը, ՆԱՏՕ-ին, այսպես արևելյան Եվրոպայի երկրները քսի տալով Ռուսաստանի դեմ, այս մյուս կողմից Իրանն ես թուլացնում, ստեղծում ես այդ պանթուրքիստական մեծ այս կամուրջը Կենտրոնական Ասիայի հետ, սկսում ես այդ ժամանակ Ռուսաստանի Դաշնությունը հարավ-արևելքից այդ պանթուրքիստական մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ կամ նեոօսմանիզմ, ինչպես Սաուդական Արաբական եւ Էմիրատների պրեսայում են դա նկարագրում, իրանցով բաժանում ես նաեւ Ռուսաստանի Դաշնությունը Չինաստանից, այսինքն իրանց այսպես անջատած, դու սկսում ես այդ բոլորին այդպես ճնշել։ Ու կարողանում ես ինչ-որ հաղթանակ արձանագրել։ Այս ծրագրի մեջ դու շուռուփ ես, Նիկոլ։ Դու հասկանում ես Հայաստան աշխարհը չափի առումով չի։
Հայաստան աշխարհը դա իսկապես դավանաբանական նախ եւ առաջ քրիստոնեական շատ հետաքրքիր Աստված մեզ բերել է այն կետումա դրել, որտեղ դու եթե մի հատ մաս, այդ թիթերի թևն է, գիտեք թիթերի թևի տեսությունը, որ այս աշխարհը թվում է թե կատարելապես յուղած շարժիչի պես աշխատում է, ժամացույցի պես, չէ, ինչ որ ամեն ինչ ներդաշնակեցնում է, բոլոր էլեմենտները մեկը մյուսին բերում են ինչ որ ներդաշնակ աշխատանքի, չէ, ինչ որ սենց կա այսպիսի էֆեկտ, բայց ասում եմ, եթե հանկարծ թիթերի թևը մի քիչ ուրիշ ձևով, ուրիշ հաճախականության վրա ինքը այսպես թերթեց, կարող է այդ ամեն ինչը այսպես լրիվ ուրիշ շրջադարձ ունենա։ Հետո ստեղծվում է հարաբերականների տեսությունը, հետո ստեղծվում է 11 զուգահեռ հարթությունների մասին տեսությունը Էյնշտեյնի կողմից։ Այսինքն այս աշխարհի ուժը հենց իր փխրության մեջ է, ու սա աստվածային խորհուրդ է։ Այսինքն սերը ինքը շատ փխրուն բան է, բայց ինքը ամենակուռ, ամենաուժեղ էլեմենտն է, որը բոլորին պահում է միասին։ Ու այդ գործառույթը Հայաստան աշխարհում ամենաարտահայտվածն է։ Այս այն պարադոքսը, որ մեր ազգի մեջ է, մենք ամեն օր հարցնում ենք, բայց մենք խենք այս ձևի եւ այլն, մենք այդ թիթերի թևն ենք։ Այդ մի փոքր երկիրը, այդ թիթերի թևին մի շարժումն է, որը չի թույլ տալիս, որպեսզի այս արևելյան բլոկը բալանս ենք պահում ամենակիչը։ Իրանի Իսլամական Հանրապետություն, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն։ Սա է իրանց ռազմավարությունը։ Ժողովրդավարությունը չի, մարդու իրավունքները չեն, եւ այդ կոնցեպտները մեզ հայ ազգիս անծանոթ կոնցեպտներ չեն։ Մենք տարածաշրջանում հիրավի եղած ենք ամենամարտու իրավունքների առումով զարգացած ամենաառաջատար քաղաքակրթությունը, պետություն, հասարակություն չեմ ասում, քաղաքակրթություն, այնքան կուր ձևով արտահայտված, մեր նախնիներից դեռ նախաքրիստոնեական էտապից եկած այնպիսի էթիկական, բարոյեթիկական նորմերով, որոնք մեզ հեթանոս, էթնոս էին անվանել, որ նույնիսկ 7 դար Թուրքի տիրապետության տակ մենք պահպանել ենք այդ էլեմենտը շունչ է տվել բյուզանդական կայսրությանը։ Այդ էլեմենտի ֆորմուլան մեր մեջ է, դու ուրիշ բանաձևեր մի մանարի։ Դու մի ասա իմ բանաձևը, ես գտա Արցախում իմ բանաձևը ընդունելի գրողուսև ցավի, գրողուսև ջանդամի եւ մյուս գրողուսև գյորմամիշի համար։ Չկա տենց բան։ Հայազգը մի բնույթ ունի, մի էություն, չունենք մենք multiple personality disorder, այս նրա հետ սենց ենք, նրա հետ անց ենք, նրա հետ չկա տենց բան։ Այդ գործառույթը պայմանավորված է մեր աշխարհագրական դիրքով, դա կոչվում է գեոքաղաքականություն։ Հետո կոչվում է դավանաբանական գեոքաղաքականություն, որից ունես սաղ երկրները գործածում են դա։ Ռուսաստանի Դաշնություն ուղղափառություն, նույն Թուրքիան fake սուննիզմ, արաբական աշխարհը սուննիզմ, շիիզմը Իրանի Իսլամական Հանրապետությունում, հրեաների մոտ իրենց Թալմուդն է, նույնիսկ անգլիացիները, որ սաղին իշխում են, ունեն իրենց անգլիկան եկեղեցին եւ իրենց թարգմանությամբ Աստվածաշունչը, նույն ամերիկացիները, որ սաղ դոլարների վրա գրած է In God we trust։ Մենակ դու ես, անաստվածի ձևով ընկել ես, ես մի օր Հիսուսն ես, մի օր Պապ Թագավորն ես, եկեղեցուն պետք է ծնգի բերես, չգիտեմ ես ամեն ինչը։ Ինչի, որտեվ պետքա բաժանեիք։ Պետք է բաժանել, որտիրեր։ Եվ դրա համար մեզ պետք էր այդ ստատուս քվոն, հասկանում ես։ Այն որ դու մերժիր, սերժին, դու այդ շատ, այդ նուրբ, այդ թիթերի թևը, այդ են սիրուն կանգնած իրա տեղը, ծաղիկի մեջ այսենց է, կարես թապ տանքն է, մի հատ թապ տանք տենենք ինչ է ալնում։ Ախպեր ջան, այդ ծաղիկը կարող է տենց բան է, հասկանում ես, այդպես մի հատ թապ տվեց, երկու թապ տվեց, ես շուր կտակես, կտրնես էյան։ Ու մի օրվա կյանք ունենաս ու կսատք ես։ Այդ պետք է պահես այդ բալանսը, մինչև որ տեսնես այդ մեծ տերությունները, որոնք այն մյուս մեծ տերությունների դեմ տանում են ռազմաքաղաքական հսկայական օպերացիաներ քո ուղեղից մեծ եկա ռեգիոններում։ Լիբիայի նավթը պատմեմ, Քադաֆի հարստությունը պատմեմ, Հյուսիսային Աֆրիկայի հանքերը պատմեմ, Մերձավոր Արևելքի նավթագազային ամբողջ այս ճանապարհները, մայրուղիները պատմեմ, որ մեկը պատմեմ, որ հասկանաս, որ դու քյոփականտե պուճուր այսքան բան ես, մեր կետ ես, արա։ Մեր որ այդ կետում Հայաստանն է, Հայաստանը ունի դեպի երկինք հառնող մեծություն, հասկանում ես, մենք լենքներից չենք տվել, բոյներից ենք տվել դեպի Աստված կյանք։ Ու արմատներով հողին։ Ու արմատներով հողին կպած մեծ հայք, փոքր հայք միասին։ Դու ոնց կարաս դա չզգաս, չհասկանաս ու լինես հայ ազգի առաջնորդ խոսքի։ Մերժիր սրան, մերժիր նրան, մերժի քո ապուշությունը, գյորմամիշությունը արա։ Մերժի ռուսախոսության քո այդ տվայտանքները ու անգլախոսության տվայտանքները քո մեջ, որտեղ խայտարակ ես անում։ Այսօր այդ խոսալը դա ինչ էր։ Հայերեն խոսա, причем հայերը սովորին օր խոսա։ Էդը չգիտես։
ու սաղ կյանք իրանց քլնգես, այ այդ թիթերի թևի այսենց մի շարժումն էր, որը մեզ պահում էր, շրջափակված վիճակում, հա, տարբեր երկրների կողմից տարատեսակ այսպես մոտեցումների վիճակում, ոչ ատոմակայաններ Թուրքիայում կառուցվում, ոչ ես էր արվում, ոչ էր արվում, կանգնած ենք, մենք մեր տեղում կանգնած ենք, Եկար պլասկաստոպ դասալիկ անասունություն չր, հելար սկսեցի ծաղիկի վրա թիթետեր թևերներ թատմի, թևել ունենաս արա, ոչ պարել գիտես, ոչ սլուխ ունես, եկեղեցուցել հրաժարվում ես, սահմանադրությունը պետքա փոխես, որ ամեն ամբաղ զամբաղ դեբիլիշուն հայվան աղանդ, չեր ես Իսրայել Հայաստան մցրած, պետք է ունենա նույն իրավունքները ոնց որ հայոց եկեղեցին, իշտաներիդ քացախ, Այն մնացած իզրայելցիք էլ, այն ձյաձեր երեք, որ Վլադիմիր Սալավյովի մոտ ինչ-որ Հայաստան են հոլովում, մեզ գիտեմ նայում եք թարգմանիչներ ունեք, ռուկի պրոչ իմ Հայաստանից ու իմ Արցախից եղավ անասուններ, ռուկի պրոչ մեկըտ միատ լեզու չմոգոնի, հա, Իսրայելյանունից որ ուտում եք մտնեք Ռուսաստանի հետևը, դրա ճամպեն Արցախով չի անցնում, մենք մեր հողին տերենք, մեր սամանին մենք են կանգնած ու մենք են կանգնելու, Հա, Արցախցու հաշվին ռուսին լավություն անեք, որոնց մի քիչ սիրիացիներին ճնշի, մի քիչ ձեզ, չգիտեմ, ջրի նավթի կանալներ բացի։ Ձեր հարցերը ձեր միջոցներով լուծեք։ Զզվացրիք թողիկ։ Թե բա լեռնահարյաները այստեղ ապրել են գրողոսեցով գարմամիշից են ապրել։ Պետություն մենք ենք ընդեղ եղել, մեր հավատքն է եղել։ Հերիք եղավ։ Են վախտել եք թուրքերի հետ համագործակցելով եկաք մորթիկ։ Հիմա թողելու եք, չեք թողելու, անցել այդ ժամանակը։ Ու պետք է խոսվի այս բաները։ Ու Սալավյովը դու գլխից վրա տեղ ունենա, բայց ոչ միսեն շուն ու շանգել դուք ձեր երկիրն եք սիրում ախպեր։ Ես իմ երկիրը ձեզնից ավելի շատ եմ սիրում։ Ու ամենտեղ չեմ խոսում, ես հայ եմ, ես Հայաստանի հայ եմ, Հայաստան չեմ անում։ Հա? Գտնում գցում եմ Էգեյան, լողում եմ ես իմ քանի կիլոմետր, սա գիտեն ես հայ եկել է լողանալու, ես չեմ ելնում, ասում հայ եկել է լողանալու։ Իրանք դեռ որ հայ սենց է լողում խոսքի։ Հա, հայ որ բոքսում է սենց է բոքսում։ Ատե պետք է երևա։ Ինչ մի ընկել եք Հայաստանի, թույլ Հայաստան եք տեսել, դիմակներ եք գցեցիք, դավայցը սամալյոտներով Սիրիացի ուղարկենք, զենք ուղարկենք, ինչ գործ ունի Ադրբեջանի ռազմական ավիացիան, Իսրայելից զենք թռցնի, հասցնի Ադրբեջան, հա? Որտեվ ցեղասպանության մոնոպոլիան քոնն է, իմ ցեղասպանության հաշվին էլ իրան լավություն ես անում, որ դու ինչ-որ բաներ իրանցից պոկես, ինչը քո նպատակը Իրանին թուլացնելն է, գրողուսով ցավս ուտես իսկականից։ Ջոգիր կոկոլ առաջին եմ, ծյոպիկ, մոպիկ, շլոպիկ եմ Վաշինգտոնում վերընկած թուլա, այդ թուլի ազգականներ, որի մասին բամբասանքներ եք գրում։ Ու սաղ թավիշով, ջոգիկ, որ դուք ոչ մի բան եք, որ դուք բաբշկի թևի վրի ուզոր եք, պրիչում եմ բեժ, են որ քեզ էլ ուզում դրան բռնես, հա? Քեզ տամ ծորեն ու գարի չի բախանաս չտրնես, ես չեմ ուզում բռնել քեզ, կասեր Վանո Սիրադեղյանը, չեմ ուզում բռնել քեզ, որտեվ զզվելի ես, զզ լաքայել ես թողում ձեռի վրա, գույն չկա վրա, տարա, նկարելու բան չեք վաբշե։ Այ այս ռազմավարության մաս եք դուք։ Ու դրա պատճառով է, որ այսօր իմ օթաչուին սպանում է թուրքը։ Ու երբ որ ես ես ասում էի, оказывается, Աննա վատն է, այս աղջիկը խիլ սենց խոսում, ինչ ես ասում, ինչ է, բայ չասեմ, արա։ Փորձագետը ես եմ, ձեր կոկոլն է փորձագետը, կոկոլի կնիկը։ Դե կոկոլի խորհրդականը, որը երկրին ծախում է Իսրայելին ու Վաշինգտոնին։ Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանի հետ օրտաղա, ձեր տիրումները։ Կամ է Սաակաշվիլի գրքի խմբագիրը ով է, Նարեկն էր գրել, այդ բանը ով է, Կապույտ Մազերովն անասունուհին, որ նստած ազգային ժողովում, չէ դրա անունը, չեմ կամ դրանց անունների հիշեմ։ Տաքսի սպասող աղջիկը։ Գոհ է Սաակաշվիլի հայտարարությունից։ Սաղդ նույն Թուրքա-Իսրայելա-ամերիկյան դուդուկի տակ պարող հայվան լարներ եք։ Որ մենք են կյանքի գիծնենք Իրանի և Ռուսաստանի դաշնության միջև, որը հաղթել է հայրենական պատերազմը։ Ստալինգրադը եղել է բիտվան, որի թիկունքը պահել է Հայաստանը։ Իր հրաշալի մասնագետներով, որտև ես ունեմ ռազմական միացյալ պատմություն Ռուսաստանի դաշնության հետ, ես ունեմ առաքելություն դեռևս Բյուզանդիայի օրերից, ես ունեմ առաքելություն դեռևս Բյուզանդիայից առաջ, ես ունեմ առաքելություն այն օրվանից, որ ֆռուն թքում եք ու Բաբելոնի տիրոջ մոր ճակատին ու ասում ես հելա Արարատ ապրելու կյանք, այսին բազարը չի, Արարատի փեշի, որ ապրում ես գինին սարքում ես, խաղողը աճացնում ես, լավաշը թխում ես, սիրուն, յարխուշտեն պարում ես, մի հատ ես են սիրուն ասում ես մժոդաշտին երկու գետ, մարալիկ ու մեղրագետ, վսյո, կոնտակտ աստծու հետ հաստատված է, իշ Բաբելոն, իշ բանարա։ Էտ է իմ ազգը։ Ու այս իմ ազգայնականությունն է, այս իմ ինքնությունն է,
Ու իմ ինքնությունը ոչ մեկի բան չի ասում, ախպեր ջան, Ամերիկա ջան, ուզում ես Բաբելոն սարքես, կյան կառուցի հենա, լեն լփոշ, սա հյուսիսային մինչև հարավային Ամերիկա, ոնց ուզում ես գցի կյանք, գնա Անտարկտիդա, չգիտեմ են Հիտլերի կողմից լքված բաները, գտի բազաները, ինչա բան, սկն դղ լիքը կոնսպիրոլոգիա կա, հա, անդեղից կառուցի, կառուցեք ախպեր ջան, ես մի թիքև դաշտ, արարացան դաշտ, ես իմ համար ստե ապրում եմ, Որտեվ սաղից սկծնելու է աստված, մեկիդ վրա ջուրն է լսնելու, մյուսից ջուրը քաշելու է տանի։ Ես պալյուբոմը իմ լոտկի մեջ ապրում եմ, հելնում եմ Արարատի գագաթ, ոչ թե իջնեմ ջրի հատակը մինչև անցնի վտանգը, չէ ախպեր, հելնեմ Արարատի գագաթ, մինչև այս շպանան մի հատ այսպես տանի աստված եղած չեղածով, սիրուն իջնեմ ապրեմ իմ համար։ Հոբիտ ենք մենք կյանք, ոչ մեկից բան չենք ուզում, ոչ գաղութացնում ենք, ոչ բան չենք ուզում։ Բայկելը այս ձևով սենց խոսում մոսում էիր 2 տարի ու ձյաձերն են որ քո հետ չեն խոսում դու պետք է ուրախ լինես որ ձյաձերը քո հետ այս օրերին չեն խոսում կյանք դու պետք է ուրախ քանի ես եմ խոսում դու պետք է կայֆ զգաս որտեվ ամեն խոսալուց քո մեջ այդ կրակը լնում է չէ գնաս ձյաձերին միանաս գնաս Ղարաբաղ գնաս Կռվեց գնաս Անս չէ էփում ես չէ կյանք Ես ուզում եմ դու այդ անես, որտեվ դու ասում ես դու իզմեր չունես, ես քեզ ասում եմ հայիզմ, հայ քրիստոնեիզմ, հա? Արարատիզմ, Ստեփանակերտիզմ, Արցախիզմ, տալիս եմ ես քեզ իզմերը, գնա միացի, դու այնքան չկաս, որ քեզ միանան, հասկանում ես, սիրուն ուզորով թևերը, այդ են ջաջերն են կյանք, այդ գժանոց այսենց, գժանոց ուզորներ են այդ ջաջերը, դու որպես բեժ պետք է գնաս այնտեղ արանքներում բան է լինես լցնես բանը տենց մի քիչ տենց ֆոն ես դու հասկանում ես Պրոստը դու ընտրել ես Լևոնի ֆոնը լինես ես քեզ ուզում եմ ձյաձերի ֆոն դառնաս այդպես լավ է էլ տենց տղամարդկությունը բանը վերջապես կլքես պապուտ արտակնոցը վերջը որովհետև ես չեմ ուզում Են որ սենց սիրում են չէ երկու օրը մոդա է ապրիլյանի հետ են համեմատում այս անգամ մեր վրա հարձակվել է Թուրքիան ախպեր ջան thanks to you արա խես թողե որ գա Այդ ինչի՞ց է այն մյուս ջաջերի վրա թուրքը ռիսկ չարեց գա։ Հոսը ծառի զի չեն արմիսի ձև չես։ Իսկ հիմա давайте տաշ տուշ տրտինգ մրտինգ գալիս ենք բան, դե պակիստանցիք են գալի բան։ Վախկոչուն հայվանները բիրիկով գալիս են։ Որտեվ խառնել ես այսենց։ Ու այն ժամանակ մենք միասնական ենք, չէ 2016-ին։ Հիշում ես սա հասարակությունը։ Հիմա կարդում եմ։ Քեզ ուրեմն Այս սիրուն հետաքրքիր պահը։ Ես այս հոդվածը կգցեմ, դուք կարդացեք, տազիկների մասին հատվածը չեմ կարդալու, այսինքն այս այն հոգեբանական կերպարն է, որը այս պատերազմի երկու կողմերը ունեն պատերազմի մոմենտից առաջ, պահից առաջ։ Այն որ ես ասել եմ, որ տազիկներն ու թուրքերը այս կոկոլենցով նպատակաուղված թիրախավորել են մեր միասնականությունը։ Այն որ մեր հասարակությունը արժեքներ ունի, ըստ որի կանայք քֆուրներ չեն տալիս։ Տղամարդիկ անծանոթ կանանց քֆուրներ չեն գրում։ Կանայք իրանց անդրավարտիկները չեն հանում։ Գցում ինչ որ տեսախցիկների վրա։ Հետո ասում են տեսախցիկը Սաշիկինն է, հետո տենց չեն ապացուցում ոչ մի տենց бан չկա։ Էդի հայ չի։ Эти турки կողմից ուղեղալված կապրած այն է, հիմա կարդում եմ Урамен, армянское общество вследствие политики премьер-министра Никола Пашиняна подошло к войне в состоянии жесткой поляризации. Как отмечают представители оппозиции, целенаправленная политика, направленная на разделение граждан республики на белых и черных, преследование так называемых бывших, а также навешивание ярлыков агентов России на всех несогласных с методами и подходами молодых революционеров привела армянское общество к глубокому антагонизму. Буквально накануне военных столкновений был арестован председатель второй по численности парламентской партии Армении Гагик Царукян. Уголовные дела открыты в отношении бывших президентов Армении Роберта Кочаряна, Сержа Сарксяна, бывшего главы СМБ, кадрового чекиста Ванатяна и других. Всех перечисленных в списке политических лидеров связывает курс на стратегический союз с Россией, что провластная партия называет пророссийской позицией. Как говорят представители оппозиции, новый глава СМБ Армении, 29-летний Карауз, беспрекословно притворяет в жизнь революционную повестку Никола Пашиняна в сфере безопасности. Կոկոլի ուղեղը ինչ պետք է լինի, որ ինքը գտնեց մի հատ էլի անվտանգության համակարգի։ Այսինքն ամերիկացիքի ասածը անում է։
Ես կբացատրեմ ինչ ենք ամերիկացիքի համար ասում, ասած անում, որ իրեն բացատրեմ, որ այդ ոչ թե նրանց է, որ ինքը աննախադեպ է, այլև որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ կարճ ժամանակ ունեն Իրանի դեմ հարձակում գործելու, հեսա կհասկանաս։ Так, Карамян недавно обещал взять в производство информацию Центра досье Михаила Ходорковского, в котором предоставлялась информация о пророссийских политических и общественных деятелях. Кстати, аналогичный подход к оппозиции наблюдается и в Тбилиси, где обещали дать правовую оценку на основании данных досье о пророссийских силах в Грузии. По мнению местных политологов, в регионе идет открытое вытеснение России. Если в начале процесса против пророссийски настроенных деятелей осуществлялись информационные атаки, то на данном этапе выдавливание РФ осуществляется репрессивными методами, вплоть до ареста людей только за их геополитические предпочтения. Եմ որ դու ասում ես, որ ես տնայնագործ գեոպոլիտիկ եմ, տիպը սրա պատճառով, հա, որտեղ ինչ որ ես ասում, չի բռնում ամերիկացիների ուզածի հետ։ Հիմա ես բացատրեմ։ Ուրեմն Թիկունքը կուր պահելուն դեմ աշխատողներից մեկը նաև այսօր առավոտ օրաթերցներ, որը տպագրել էր Միխայել Ходорковскիի շատ ուրեմն մտահոգ կարծիքը, որ Կրեմլը պրոստը կողմերին ասում է, ребят, давайте жить дружно. Խադորջան. You wanna hold the door? Խադոր. Խիկյանք, ինչ է եղել? Որն է քո դարդը? Որտեվ Խոդորի դարդը ենա, որ իշքան փող գցվել է Նիկոլի ջեբը, մի երևի մի 50 անգամ այդքան փող գցվել է Խոդորի ջեբը։ Ինքը պետք է Ռուսաստանը ներսից քանդի։ Ռուսաստանը պետք է թուլանա։ Կոկոլին եւ կոկոլազգիներին բացատրել են, որ դա լինում է, Հայաստանը, խոսքի օրինակ, դառնում է ՆԱՏՕ-ի թուլա։ Որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, հա, հետապնդում են ամբողջ Անդրկովկասը Ռուսաստանի Դաշնության ազդեցության գոտուտակից դուրս բերելու այսպիսի ռազմավարություն։ Արամ Աբրահամյանի թերթը, չգիտես ինչի, մեր պատերազմի օրվա ընթացքում ինքը միացնում է, դնում է Խոդորի այս հայտարարությունը։ Տիպը ինչ Խոդորը մեր դարդն է լացում, թե դուք շատ բալանսավորված ազնիվ արդար լրատվամիջոց եք եւ ցանկանում եք ամենայն տեղեկատվություն ապահովել մեր ազգի համար։ Թե ենքո ընթերցողները, որոնք խզմալի դասերանից են գալի Չուգազսի ու Սիվիլիտիկի, իրանք բոլորը պետք է այս սաղ կարդան, որ դուք ձեզ զգաք, որ դուք այսպես կայացած մամլոմիջոց եք, սա կատարվում է նույն ժամանակ, երբ որ ռուսալեզու մամլոմիջոցները Հայաստանի Հանրապետությունում թիրախավորվում են հակերային հարձակման, օրինակ Գոլոս Արմենիին։ Ինչի եք տանում այս պրոթուրքական գիծը։ Հիմա մենք ձեզ որ ասենք 5-րդ շարասում սխալ ենք ասում։ Վրաստանին այսօր ՆԱՏՕ-ի ղեկավար Ստոլտենբերգը հանդիպում ունենալիս Վրաստանի վարչապետի հետ առաջարկել է արագացված քայլերով պատրաստել ՆԱՏՕ-ին միանալու դոսիեն։ Այդ ուրիշ դոսիե է։ Խադարկովսկիի դոսիեն ուղղորդված է համապատասխանաբար Վրաստանում եւ Հայաստանի Հանրապետությունում ամերիկյան դեսպանատների կողմից, որպեսզի երկու երկրներում են ամերիկացիների սրտի նշանակված փողոցից ընտրված անվտանգության ծառայության ղեկավարները ճնշումներ իրագործեն հատկապես պրո-ռուսական սեգմենտի վրա երկու երկրներում էլ։ Ադրբեջանը արդեն իսկ գտնվում է ռուսական ազդեցության գոտիից դուրս, որովհետև նա ամբողջովին անցել է Անկարայի թևի տակ, այսինքն դա ՆԱՏՕ-ի ազդեցության գոտի է։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն կարող դատաբանել Թուրքիայի օթանավի հարվածը մեր տարածքում մեր օթանավին կամ Ադրբեջանի հարվածը մեր տարածքում քաղաքացիական բազմաբնակչությանը, որովհետև իրենք նպատակ ունեն շատ կարճ ժամանակում փակել այն օղակը, այն միջանցքը, որը Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև ապահովում է ռազմավարական կապ։ Ադրբեջանի տարածքում գործում է իսրայելյան հետախուզության թե ռազմական եւ թե քաղաքացիական որակի հետախուզության սպասարկումներ։ Ադրբեջանի տարածքում գործում են թուրքական հետախուզության, թուրքական պաշտպանության նախարարության համակարգի աշխատողներ, որոնք ՆԱՏՕ-ի մեկ իսկ հրամանից կգնան հակաիրանական որոշակի գործողությունների։ Հայաստանի գործոնը խստորեն խաթարում է այս ծրագրերը։ Վրաստանը դե ֆակտո գտնվում է Թուրքիայի ազդեցության տակ, այնտեղ եւս վխտում է իսրայելյան հետախուզությունը, եւ այնտեղ վրաց շահերը
չեն ներկայացվում վրաց պետության կողմից։ Դե ֆակտո թուրքն է իշխում, դե ֆակտո նատոյացված վիճակ է։ Հիմա իրենք ցանկանում են դե յուրե պատրաստել այդ իրավիճակը շատ արագ ձևով, ինչ տատարումներ ստեղծելով Սաակաշվիլին բերել իշխանության։ Այսօր ճիշտ էր Վրաստանից իմ ընկերներից մեկը, որ ասաց, որ ինչ եք ասում, մյուս կուսակցությունը ավելի հուժկու է եւ այլն, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը Վրաստանում իրականացնում է կոնկրետ քաոս ստեղծելու ռազմավարություն։ Հայաստանի Հանրապետությունը ընդվզում էր շարունակաբար համառորեն, չդառնալով ոչ ՆԱՏՕ-ի անդամ եւ պահելով որոշակի բալանս։ Ինչի համար թուրքական օդանավի հարվածը, Ադրբեջանի սպառնալիքները մեր տարածքի նկատմամբ, ուղղակի մեր տարածքի նկատմամբ, ամբողջովին ծառայում են ԱՄՆ-ի շահերից եւ իրանք պատիժ են մեր հանդեպ։ Այնպես որ Ամերիկան կասի ինչ որ հայտարարություններ, ինչ որ չգիտեմ ինչ էր, ամերիկայերը նույնիսկ ուրախանան, իրանք կթվա, որ իբրև թե այո, երբ որ մի երկու հատ սենատոր կամ մի հատ երկու հատ կոնգրեսմեն դուրս եկան, ինչ որ պրոհայկական բաներ ասացին, всё, թուրքը հեսա կվախենա կգնա։ Թուրքը չի վախենա, չի գնա, որտեվ այդ նույն ամերիկահայ լոբին, չգիտես ինչի, մասնակցում է ամերիկյան ռազմավարությանը, то есть գիտենք ինչի, մասնակցում է այն ռազմավարությանը, ըստ որի ինքը ծառայում է իր անձնագիրը, հա, որն է United States of America, եթե United States of America-ն ասում է Ռուսաստանի մաման են բանից ենք անում, ամերիկահայ լոբիստը ինքը ինչ որ անի, ինքը պետք է անի այդ Ամերիկայի կողմից Ռուսաստանի մաման են բանից անելու շրջանակներում։ Այսինքն ամերիկահայ լոբին, ստե պետք է ոնց ասեմ, պետք է ոնց ասեմ, հիշի որ ինքը տղամարդ է ու Նիկոլ չի, ինքը պետք է sense հիշի իր գոտկատեղից ներքև որոշակի բաներ կան, եւ դրանք օգտագործելով շրիշակի տակից դուրս գա ու ասի Ամերիկայի Միացյալ Նահանգների մեռրեմից դրջանջգարին։ Չի կարելի, որովհետեւ մենք ոչ մի փաստացի անվտանգության երաշխիք Հայաստանի Հանրապետության համար չունենք։ Ռուսին ընդից որ հանում ես, թուրքը գալիս ուտում է, դուք թուրքին շատ եք սիրում։ Ուրեմն այդ լոբին պետք է այնպեսի նպատակ ունենա, որ first we take Constantinopolis and then we go East America ջոգին, այսինքն first դու Էրդողանի մաման են բանից ես անում, որից ապացուցված զգամ, որ դու Էրդողանի մաման առալիս տրուբեն ոնց է Լևոնի ձեռից ցախավել է ոբշեմ վեկալել եք ու կողել եք Էրդողանի հետևը, որտեղ ինքը ռակ ունի, ու ես կատակ չեմ անում, ինքը ընդեղից քաղցկեղ ունի, սաղքյանք սատկում է դրանից, բայց դրա համար այդպես բան զապոյի պես է էլի քայլում, բան մեռնելով է քայլում, բայց ոչինչ։ Ու նենց ես այդ անում, ոնց ասեմ, որ սատկում է կոնկրետ, այդ պետությունը պետք է բզիկ կլինի։ Չի կարելի մի պետություն, որը խնդիրներ ունի բոլոր ալամ աշխարհի հետ, 4 կողմով կա չկա։ Հա? Ու դուք ասեք, որ էս օքեյ է, որ էս նորմալ է։ Ու այդ հեքիաթները, որ յանն Պոմպեոն կգայ այսօր կարդացի ուինան էլ ուրախացել են Պոմպեոն գալի է Հունաստան, խոստանա, որ տիպը ինժիրելիքի բազայից ինչ որ շատ կարևոր ինչ որ էլեմենտներ վերցնելու է բերի Կրետեում զետեղված ամերիկյան բազա, որպեսի Էրդողանին այտենց իբր թե նո, այդ պրոստը սպառնալիք է։ Էրդողանը հիմա Հայաստանին համբ կանի, Վրաստանին համբ կանի, Ադրբեջանին համբ կանի, սինի վրա կբերի կգցի Պոմպեոյի դեմը ու կասի ինժիրելիքին մի կպի ախպեր։ Ու տեղ մենք որտեղ են գալիս ասում, ինչ եմ ես աղ բացատրում, որտեվ այսօր շատ հետաքրքիր վերլուծական կար ամերիկյան մամլո միջոցներում, մեկը փորձագիտական, հետո ես տեսա արդեն լրատվականում Al Jazeera-ում այսօր այսպիսի նյութ էր գնում, որ իբրև թե Տրամպի վարչակազմը պատրաստվում է Իրաքից դուրս բերել ամերիկյան դիվանագիտական անձնակազմին, այնտեղ թողնելով 5000 զինծառայողներ։ Ամերիկայի զինծառայողների սեգմենտը դա այն սեգմենտն է, որը Իրանի Իսլամական Հանրապետությունը, այս ամբողջ տանջանքներին, պատժամիջոցներին ոնց ենթարկվում է, նրա համար է, որ ինքը ուզում է, որ այդ ամերիկյան զորքը դուրս գա, ինքը դեմ չի որ ընդելնի ամերիկյան դիվանագետ, ասում է դիվանագիտությունը ահլա ու սահլա, հա, զինվորները пошли отсюда, էլի подальше։ Սիրիայից подальше, Իրաքից подальше, ու вообще դուք ստե ոչ մի բան եք, ռադներդ քաշեք գնացեք ստուց։ Հիմա Հայաստանին պետք է պատժեն, պետք է խեղտեն, Իրաքին էլ պետք է պատժեն, պետք է խեղտեն։ Ինչի՞։ Այդ վերջին երկու ուղակներն են, որտեղ Իրանի Իսլամական Հանրապետությունը ունի ելք դեպի արտաքին աշխարհ, գարանտիրованный ելք, այսինքն ելք, որտեղ սպառազինություն, սննդամթերք, բուժմիջոցներ, դա լինի սև շուկայով կամ բաց շուկայով եւ այլն, հա, երբ որ քեզ խեղտում են դեղամիջոց չեն տալիս, դու նիտոշ տո սև շուկա, դու դժողքել կիշնես, հա, այնտեղ միացած Վլադ Դրակուլին կգտնես, չգիտեմ, պաշկեքով դեղերը կառնես, կբերես քո ժողովրդին կտես, որ չմեռնի։ Որտեվ այս դեպքում Վլադ Դրակուլը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որտեվ դուք կոնկրետ Իրանի Իսլամական Հանրապետության ժողովրդին մահվան եք ուղարկում։ Հիմա կարդում եմ ուրեմն Al Jazeera-ից առաջ կարդացել է հետևյալ ուրեմն վերլուծականը, որ
կա այսպիսի մի հատ տրադիցիա ամերիկյան քաղաքականության մեջ, կներեք, երկար է լայվը, բայց պետք է բացատրեմ ու հետաքրքիր է լսեք, շատ մերսի որ լսում եք։ Բայց այս շատ կարևոր է իմенно Արցախյան պատերազմը այսօր մեր հետ կատարվածը հասկանալու համար։ Մեզ խփում են ոչ թե մեր սիրուն աշկերի համար, մեզ խփում են մեր աշխարհակաղակական դիրքի համար, ոչ մեկի հետաքրքիր չի, ոչ մեր մարդու իրավունքը, ոչ մեր որդու իրավունքը, ոչ մի բանի հետաքրքիր չի։ Այս պայդրությամբ աշխարհը вообще չի հետաքրքրվում։ Նստենք միջազգային քրեական դատարանում, պատժենք Ալիևի պես շունու շանգյալին, որովհետև 20 տարի Ալիևի պես շունու շանգյալին փողով, նավթով, խավիարով բթել, պաճացրել, պահել են այս նմուտի համար։ Այն որ Բոլտոնի կյանքի մուրազը Իրանի մաման լացացնելն է, Ռուսաստանից, Չինաստանից կտրելն է, այս իրեքին միաժամանակ, այնտեղ չգիտեմ, առևտրային պատերազմա գնում, սառը պատերազմ Չինաստանի հետ, այնտեղ մաման գմփսնում է Ռուսաստանից անջատելով, Ռուսաստանի մաման գմփսնում են Չինաստանից ու հարավից, հա, Իրանից կտրելով ու արևելյան Եվրոպայից կտրելով, այտենց ինչքան էլ ունես, քանի տեղից պետք է ժիլեզնի զանավես դնես, հաշի կտորս կտրես, այն բանի պես էլ Լունի Դուֆյունեսի մի հատ ֆիլմ կար ալմոլորակայիններով, վերջի մի հատ ունես, ասես կտրում են ալմոլորակայինը, վերև են տանում, հա, ռուսներն այդպես պետք է տանեն, Իրանի Իսլամական Հանրապետությունն ճուճու չկապրծավ, ցեղեր մեղեր սաղ ստավկեն դրածը, անդե 40% ազգաբնակչություն կազմող տիպա ազերիների ինչ որ թուրքական ծագման ազերներ, որոնք բախտի բերմամբ ինչ որ շիայի են դարել, իրանք պետք է իշխեն, ինչ որ սուլթան մուլթան են հիշել, շեյխ են հիշել, չգիտեմ, շահ են հիշել միլիոն տարի առաջ, որը վախտին թուրքական ծագում է ունեցել, բայց այդպես պարսիկները իրանց նայես դնարենք, այդպես դարել է շիա ու չգիտեմ ինչ էսյանեյա։ В общем, the glory of neo-Ottomanism, okay? Իրանք պետքա սենց ստեղծեն այդ սաղ։ Այս է իրանց սաղ նպատակը։ То есть այս սաղ մենակ Հայաստանի համար չի, դրա համար ասում Արցախը Ստալինգրադը։ Ստե հապկու ՆԱՏՕ-ն իրար հակնելու են դիվանագիտորեն ու մեր աղոթքով Աստված առաջ, այս բազարը, այս պստիկ բազարը, մեր սիրուն քրիստոնյա աշխարհից պետք է իշնի մուսուլմանական աշխարհ, ընդ իրար միսուտեն, մինչև իրանք իրանց խոտով գնան Կոստանդինոպոլիսի թուրքի մաման են բանից անեն։ Էդ է հիմա այդ շիաների գրքով, սունիների գրքով, նույնիսկ հրեաների գրքով եւ ուղղափառների գրքով այտենց բան գրված է, բայց ես գիտեմ, որ մեր հայ ժողովուրդը այտենց դիշովի բաներով չի զբաղվում, ես вообще նորմալ չեմ որ այտենց բաներով զբաղվում եմ, բայց ուզում եմ ասեմ այտենց գրած է։ Հիմա ասում է, ուրեմն կա չկա ամերիկյան քաղաքականության մեջ մի հատ դասական կոնցեպտ կա, կոչվում է The October Surprise, հոկտեմբերյան անակնկալը, ու մտքից գալիս է հոկտեմբերյան հեղափոխությունը, յախք զզվանք բան, երևի այդ սերիայից է, բայց չէ։ Ուրեմն ասում է, ԱՄՆ նախագահների ընտրությունը ընդամենը 5 շաբաթ ժամանակ է մնացել ուրեմն այդ ընտրությանը, Վաշինգտոնը սկսել է ավելի բազմացնել բավականին վտանգավոր կոնֆլիկտներ աշխարհով մեկ։ Եվ իսկապես վտանգը, որ դրանցից առնվազն մեկը կարող է վերածվել մեծամասշտաբ պատերազմի։ Ու այն հարցը, որը շատ հաճախորեն է սկսել քննարկվել Ամերիկայի Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական շրջանակներում, այն է, թե այդ շրջաններից որն է լինելու նախագահ Դոնալդ Թրամփի սրտի հակամարտությունը, որը պետք է դառնա պատերազմ, ու որ դա իրենք անվանեն հոկտեմբերի անակնկալ։ Ասում եմ շատ երկար պատմություն կա, ընդհանրապես հոկտեմբեր ամսին տեղի ունեցած իրադարձությունների հետ կապված։ Նրանք երբեմն ծրագրված են լինում, երբեմն ոչ ծրագրված, սակայն բոլոր դեպքերում ունենում են հսկայական ազդեցություն առաջիկա նախագահական ընտրությունների վրա։ 1956 թվականին Սինայի պատերազմը, Հունգարիայի հեղափոխությունը օգնեցին, որպեսզի Դվայթ Էյզենհաուերի ընտրության համար բավականին մեծ աջակցական բլոկ ստեղծվի էլեկտորատի շրջանակներում, նաև քաղաքական էլիտայի շրջանակներում։ 1968 թվականին Ջոնսոնի կառավարությունը հայտարարեց, որ իրենք պետք է դադարեցնեն հյուսիսային Վիետնամի ռմբակոծությունը ու կարողացան բանից այս դեմոկրատ Հյուբերտ Համֆրեից ընտրությունը քթիդակից տանել։ 1972 թվականին Հենրի Քիսինջերը հայտարարեց, որ խաղաղությունը մի սանտիմետր ամանացել է, հեսա վсё խաղաղություն ենք հաստատում Վիետնամում, սենց մի հատ բան ցարկեց, մի հատ փուչիկ ցարկեց, ու դրանով միանգամից Նիքսոնը դարձավ առաջատար Ջորջ Մակգավերնի ուրեմն ռեզուլտատներից, արդյունքներից։ Բայց իրականում հոկտեմբերյան անակնկալը որպես տերմինոլոգիա սկսեց արդեն հանրայնորեն օգտագործել Ուիլյամ Քեյսին, որը հանրապետական թեկնածու Ռոնալդ Ռեյգանի քարոզարշավի մենեջերն էր 1980 թվականին եւ հետագայում նա նաեւ Ուիլյամ Քեյսին դարձավ ՑՌՈ-ի տնօրենը։ В общем, Պոմպեոն իր շկոլան է անցել, էլի ուզում եմ ասեմ։
Ուրեմն Ռեյգանի եւ Քեյսիի պայմաններում ասում է իրանց դեպքում այդ անակնկալը Իրանի պատերազմն էր, որ կարող է տենց Իրանը ոչ թե պատերազմ, Իրանը որտեղ ազատագրում են այսպես ԱՄՆ-ի անձնակազմին, որոնց գերի են վերցրել են 1979 թվականի բլա բլա բլա, որի մասին տենց կինո էլ են հիմա նկարահանել։ Հա։ Ուրեմն ԱՄՆ-ի էլ եւ Իրանի էլ պաշտոնյաները պաշտոնատար անձինք ասում են, որ Քեյսին եւ Ռեյգանի քարոզարշավը իրենք իրականացնում են ամբողջ ընթացքում վարում էին գաղտնի բանակցություններ Թեհրանի հետ, որպեսի այդ գերիներին ավելի հարմար ժամանակի բաց թողեն։ Սա հոկտեմբերի անակնկալ կոչվածն է։ Մի գնացեք, ես այս բաները որ բացատրում եմ, ես մեր վրա է ազդելու։ Լուրջ եմ ասում։ Հիմա այսօր ասում է, ուրեմն Washington Post-ը, որը ամենահեղինակավոր մամլո միջոցն է, ունի շատ հետաքրքիր վերլուծաբան Դեյվիդ Իգնատիուս անունով, նա ուրեմն գրել է, որ այս ժամանակվա ուրեմն սյուրպրիզը հոկտեմբերի դա լինելու է ԱՄՆ-Իրան հակամարտությունը, որը բռնկվելու է առաջիկա մի քանի շաբաթների ընթացքում ԱՄՆ նախագահի ընտրություններից առաջ։ Իգնատիուսը ասում է, ունի շատ մոտ հարաբերություններ ԱՄՆ-ի ռազմական հետախուզության կարևոր օղակների հետ։ Եվ ինքը երբեք այսպես թույլ հայտարարություններ, ասենց խելքից դուրս օդու պտտվող լուրեր ինքը երբեք չի հրապարակում։ Այսինքն, ինքը հայտարարում էր, որ Պոմպեոն, երբ որ հանդիպում էր Իրաքի նոր վարչապետ Մուստաֆա Ալ-Քադիմիի հետ Վաշինգտոնում, իր հետ քննարկում էր Բաղդադի դեսպանատնից ինչ որ ամերիկյան դիվանագետների դուրս բերումը, իրանք այդտեղ իրականացրել են հետաքրքիր օպերացիայի քարտեզագրում, որովհետև այս Ալ-Քադիմին ինքը Ամերիկայի սրտի կանդիդատ է ու ինքը եւս գալիս է ռազմական հետախուզության բեքգրաունդից, օքեյ, ինքն էլ է այդտեղից գալիս։ Ու սա համարվում է, որ ամենալավ միջոցն է լինելու թե ընտրությունները շահելու համար, թե Ռուսաստանին, այսպես ասած, մեծ դժվարություններ պատճառելու համար, թե Չինաստանի դիրքը այսպես թուլացնելու համար, այդ իսկ պատճառով իրենք ասում են, որ հոկտեմբերի սկզբից լինելու է թիրախավորում արդեն Իրանի, այդ իսկ պատճառով Իրաքի տարածքից եւ Անդրկովկասի տարածքից որոշակի գործողություններ մենք կտեսնենք, որոշակի իրադարձություններ, որոնց կհաջորդի Իրանի թիրախավորումը։ So հիմա հասանք մեր պատերազմին ու այն մեր հարցի պատասխանին, թե ինչ գործ ունի Թուրքիան այս ամբողջ արաբական պետությունները մերձենում են Իսրայելի հետ, այս ինչ ալնելու, բա մեր վերջը ոնց ալնելու, բա իրանք ում կողմից են, բա իրանք Թուրքիայի դեմ են այս կոմենքում։ Այսինքն այստեղ տեսնում եք մի քանի շահերով ղեկավարվող, առաջնորդվող խմբերի կազմավորում, որոնք ինչ որ մի փող չհարցակման պակտերի մեջ են մտնում, այսինքն իրենք տեսնում են, որ Իրանի հետ բախումը շատ ռեալ է, այդ ռիսկը շատ բարձր է, խոսքը Սաուդական Արաբիա, Էմիրատներ, Բահրեյն, Քուվեյթ, այս երկրների մասին է։ Իրենք ցանկանում են անվտանգության երաշխիքներ ստանալ ԱՄՆ-ից, այդ պատերազմական իրադարձությունների զարգացման դեպքում, օրինակ Էմիրատների դեպքում ռազմական օդանավներն են, որոնք իրանք արդեն հայտարարել են, որ գնում են ու իրանց առաջին պատոկը դեկտեմբեր ամսին է գալու, դեկտեմբերի 3-ին է գալու Էմիրատներ։ Իրանք Իսրայելի հետ են գնում պակտի, ասելով, որ իրանք ոնց որ մի տեսակ չեզոքություն իրանց համար պաշտպանեն, այսինքն պահպանեն իրանք պաշտպանական ինչ որ գործառույթներ են իրականացնելու, իրանք իրանց ուրեմն հոբ համակարգերն են հզորացնելու, իրանց ռազմաօդային եւ ռազմածովային նավատոր ուժն են ուրեմն համալրելու, որպեսի Իրանի հետ բախման դեպքում, ԱՄՆ-ի Իրանի միջև բախման դեպքում իրանց ոչ մի բան չլինի, կամ եթե լինի, իրանք կրեն մինիմալ վնասներ։ Եվ այդ դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգներին շատ կարևոր է Թուրքիան։ Ու կարևոր չի Էրդողանն, թե Էրդողանը չի։ Այսինքն այն բոլոր իբրև թե սանկցիաների, իբրև թե հեսա կխոսա, իբրև թե չգիտեմ ինչ այս կոմենկոմ, այդ կատարվում է մենակ նրանով, որ պալյուբոմու Թուրքիայում նստած լինի ղեկավար, որը համագործակցում է տուպը սուգուբը արևմուտքի հետ։ Այսինքն չեն կարա լինեն ռուսական հոբ համակարգեր, որոնք գործածության մեջ են գտնվում Թուրքիայում, անկախ նրանից իրանք Անկարայում են, թե Սիրիայի հետ սահմանամերձ գոտում են։
Չէ կարա լինի Ռուսաստանի Դաշնության հետ որևէ համագործակցություն, որը ռազմավարական այլ թիրախներ ունի, օրինակ միջուկային էլեկտրակայանների զարգացումը, այնպես որ ես այսօր լսեցի Իգոր Կարոչենկոն տենց լոպազ տենց ձայնով, потому что у нас есть стратегические соглашения с Турцией, կգնաս համապատասխան տեղդ կկոխես քո Ռագոզինը միասին, աղա տենց օրգիա կապրեք անասուններ որովհետև այն ինչ որ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայի հետ փորձում է անի Իրան ՆԱՏՕ-ից պոկելով, դու ինչքան էլ այդպես ջաջի պես այդպես կանգնես խոսաս, դու այդ փողը չունես որ բաքափ անես ու Թուրքիան ՆԱՏՕ-ից օսից դուրս գա։ Okay? ՆԱՏՕ-ն ոնց Թուրքիան, ոնց ՆԱՏՕ-ն մեր է, որը հղի է, սխալ ձևի է հղի, okay? Հղի է Թուրքիայով։ Մի պահ եղել է կաթոլիկ Եվրոպան Այդպես ասկերից, в общем, որոշել է ասկերից սիրախաղ ունենա, ու ծնվել է այդ անասուն կենթանին, չի ծնվել, մնացել է այդպես փորի մեջ։ Կիսամեր պտուղ է, ոչ ծնվում է, ոչ սատկում է, ոչ մի բան։ Ու պորտալարով կապված է ՆԱՏՕ-ին։ Այսօր որ դյադին գիտի ու իրան միցիտեք вообще, даже եթե ինքը ձեր կարծիքով ինչ պրոհայկական բան ասած կամ Նիկոլ չի սիրում, իմ Նիկոլ չսիրելը որակապես շատ տարբեր է իրապես անասունների կողմից, ասենք իմ Լյուբոյ ղեկավարին չսիրելը։ Ինքը թուրքերի կողմից նանյետի կազաչոկա, вообще պետք չի իրան անդրադառնալ։ Որտեվ Ռուսաստանի Դաշնությանը չի հաջողվելու ՆԱՏՕ-ի եւ Թուրքիայի միջև պորտալարը կտրել այս կարճ ժամանակում։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ միայն Տրամպի ընտրությունն են ուզում սրանով փրկեն, այս ռազմական գործողություններով, իրանց October surprise-ով, այլ որովհետև մի քիչ էլ սենց գնա, իրանց մոտ էլ եթե անկայունացում լինի, այո, իրանք տեսնում են, որ Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի եւ Իրանի համատեղ գործունեությունը, որպեսի ՆԱՏՕ-ն փլուզվի, այն ինչը փլուզվի, կարող է ունենա որոշակի tangible results, բայց դուք չունեք այն գեգեմոնիան, նույնիսկ իրեքով միասին, որը ունի անգլո-ամերիկյան կոնգլոմերատը, ու կարակ լիքը 60 մինուտում կանգնեք, լիքը վիպենդրյոշ անեք, ու ձեր զենքերը ցույց տաք։ Դուք ուշացել եք soft power-ի առումով, այդտեղ էլ նաև ամերիկացիների գործունեության հետևանքով, իրանց հետախուզության գործունեության հետևանքով, որտեղ դուք այն մեր գյոզալ, սովետական, սիրուն KGB-ի մաման այն բանից արեցիք, ու մենք հիմա չգիտենք ամերիկացիները, որ գյորմամշտիկի մոտ ինչ ձևի են փռշտում, ու տես ինչ վիրուս է աշխարհի վրա տարածվում։ Եղավ ստուդիաներում այդպես էշեշ դուս տալով Հայաստանի վրա հաճալով, այդպես չի կպնելու ձյաձեր ջան։ Դուք вообще տոները պակաս իջացրեք, որովհետև այդ ռազմական համակարգերում, հետախուզական համակարգերում հայ դյադեր են հիմքերը դրելու, մենք այդ բաները չենք մոռանում, ուզում ենք դուք էլ չմոռանաք, որովհետև մենք թուրք ունենք։ Այդ վիժվածքին մենք պետք է ծնենք, հասկանում եք, որ մեռած, հա, որովհետև ՆԱՏՕ-ի պորտալարն է փորի մեջ։ Թուրքիայի ասած վզին է կապած։ То есть եթե որ ծնվեց, մենք զզվում ենք այդ տարածքում ձեռք գցենք այդ պորտալարը վզից անենք ջոգիր, Ատենց ինքը խեղտված է ծնվելու, մենք պրոստը գցենք զիբիլի վեդրոն։ Այդ պետք է անենք մենք։ Հիմի դուք վիզ եք դրել, իրան յանամ թե այդ պորտալարից կտրեք, ու դուք ասում եք մենք ստեղ ռուսներով ուզում ենք բալանսավորված քաղաքականություն, որտեվ մենք այնտեղ S400, չգիտեմ, այնտեղ ядерная электростанция, կյանք, սովետի թիվը չի, ջոգին ուշ կայֆեր են ստե ֆռում։ Ու այդ կայֆերի անուններից մեկը պանտուրկիզմն է, որը կոպել ջաջաներին առաջինն է յաթականում, այսպես քրտանում, այսպես սմայլիկը վավյակիվիկով, այսպես ռոժիտ դրած, այդտեղը կպարկես գերեզմանում։ Մոսկորով նա տայսես սմայլիկ, այսինքն քաշի ռոժիտ կպարկես։ Մեր հետ պետք չի տենց խոսալ։ Եղավ, մենք այնտեղ խախոլ մախոլ չենք, լատիշ մատիշը տենց փոզմիշ մոյ, այդպես չենք մենք։ Okay, Armenia is calling, մենք լրիվ ուրիշ կերպար ենք կյանք, կատաղած կերպար ենք։ Ու մենք միակ կերպարն ենք, որ կյանքում ռուսի մեջքին դանակ խրաշ չկա, միակն ենք։ Այդ սաղ քոլամ աշխարհից մյուս турքը մեր стратегические соглашения են կյանք։ Թուրքը մի հատ ստրատեգիական соглашение-ի համար մեջքի թեթևը 15-ը, տեսնի ինչքան ողնուղեղ ունես, այդ լավ հատիկ այսպես դանակները բաց կայնած է մեջքի թեթևը։ Ջոգիր, երբեմն մեջքի թեթևը չի, պրոստը դու այսպես գալիս ես, այսպես թխկսնում ես այս դեսպանիտ գլխին, ճակատից։ Կոստանդինուպոլիսի մեջտեղը։ Ու հիմա вопрос, կյանք ջան։ Իրը քո համար ո՞նց է անունը ճիշտ, Իստանբուլ или Կոնստանտինոպոլ կյանք, или Կոնստանդինուպոլիս, հա? Ո՞նց է հնչում, Իստանբուլ, որ դանդալո շանգրագետ աննասունների հետ պետք է համագործակցես, սա ինձ վախացնում ես։ Ինքը ՆԱՏՕ-ի պորտալարից չի կտրվելու, որովհետև իրան սնանկացրել են տնտեսապես, որտեղ արևմուտքը խոսում է փողի լեզվով, բան, որը դու չունես կյանք։
То есть ունես, բայց պետությանը բյուջե չի գնում, որովհետև սա խորը այտենց օլիգարխների հետ առնում տալի, խոդորեք պահում, չգիտեմ, լեռնահրյաներ, չգիտեմ ինչեր ես բիզնես ունենեն, թուրքերը չեն թողում հայերը իրանց ծիրանները ծախեն բան։ Այդ անասունների հետ այտենց կայֆեր եք բռնում, հայը դες բաներ չի անում հայը։ Մենք այտենց բաներ չենք անում։ Դու մեզ մի գցի մի ящик։ Կարաչենկո, Ռագոզին բանը սաղդ գիտենք։ Թուրքի համար այսեն, հա, թուրքական կոֆե խմում եք ֆեզը նայում եք, ֆազաները թափում է։ Ու կանասուն չեք արա։ Այդ սաղ տարածքը մերն է, ձերն է, սաղինը սա, Վիզանտիա։ Վիզանտիան ձեր մաման արա։ Ձեր մամային մի հատ վիժված քրեշ կուլա տվել, մտել է նատոյի փորը, մի պետք է հանեք այդ սատկացին, մեջից Վիզանտիան հանեք Սիրուն։ Ահա, այսինքն ձեր տրեցի Ռիմ, Սիրուն ապրեք էլի։ What's the problem, չեք հասկանում։ Հա, որ գնում եք Իստանբուլ, պրավասլավիայի մաման լացում է ձեր ուղեղներում, արա։ Չեք ջոգում ինչա կատարվում։ Չի ելնելու, չեք հասցնում, Իրանը չի հասցնում, դու չես հասցնում, Չինաստանը չի հասցնում, Էրդողանի հակաժները քաշի։ Ամերիկան ոչ թե չի հասցնում, չի ուզում։ Հարգելի American Armenian lobby, they're not going to do anything to Erdogan, nothing, okay? Մի երկու հատ միլ կանցկացնեք էսյանեին, բայց դուք ոնց ասեմ, եթե 100 տարի մի հատ ցեղասպանություն չեք ճանաչել, լավ էլի տղեկ, լավ էլի հորս սարև։ Որտեվ դուք ոնց անեք չանեք, ձեր բանը հետա, oh my god, the 102nd Russian base is in Armenia էսյանեին, չի աղբեր, խիչ չլնի, խի պետք է ամերիկան ունեն, ռուսը չունենա, իմն է ռուսինն է, որտեվ ես ռուսի հետ որ կրվում է, ամերիկա չկար կյանք ռուսի հետ միասին, որ կրվում է թուրքի պարսիկի դեմ միասին, հա, ամերիկա չկար, ամերիկյան բանակի չկար, ամերիկյան ռազմաբազա вообще չկար, պրինցիպի չկար, այդ չեմ խոսում մերձավոր արևելքում, այսինքն դու ընդ լակոտ ես բան, եկել ես մտ քացով խփել ես, օբյեկտի դուրը մտել ես բան, всё ստեսային զորքը պետք է լի բանման, ընդ ռուսը կոնկրետ նստած հայի այդ բանը, կոնյակի звездочкերն են հաշվում, կյանք, ես սուր ես մտե դու Ты о чем, Ара? Это ла փակվում Սիրուն? Մնում է Թուրքիան, Իսրայել, Ադրբեջան այնս գիծը, որով մենք Իրանի մաման են բանից պետք է անենք, հա? Հայաստանին էլ ինչ եղավ։ Թող կոտորվեն, թող հողերը կորցնեն, թող ինքնությունը կորցնեն։ Մեկ էլ Դումայում նստած ինչ որ անասուններ կհելնենք, ասեն մենք մեծահոգաբար պատրաստ ենք վերցնելու Արցախը ռուսական մանդատի տակ եւ դարձնել դա մեր պետություն եւ բոլոր արցախցիներ ունենան ռուսական պասպորտ։ Եվ որ մեր խաղապահները կանգնած լինեն սահմանին։ Ախպեր ջան, ասենք գրկենք, չասենք դուր խեղտի։ Մենք այդ տեսակի ոնց ասեմ, այդն սիրախաղերի ֆանատ չենք, հայ ենք, հայ։ Էսի հարեմ չի։ Մենք սիրուն մեր համար դայաղված կյանք, զույնվորները բաները կանգնած, օծնիր պորտով, ցիտնիր տևով, չի ասնում, չի մտնում քո քուչեքը։ Ինչ մի խաղապահ, պարոն Սիրուն Լավրով, կյանք, հայ ես չէ, եսի չես խոսում, ասենք այսօր դու ես իշխանություն, հասկացանք խաղապահ, վաղը մի հատ աննասուն գա իշխանության, գարանտիա ունեք, որ ձեր երկրում աննասուն չի գալու իշխանության, տանիք գուցե աննասնացել վաբշե սա աշխարհի ժողովուրդը, ով գալուն դե կանգնին, հելնեք մի հատ ռադներ հետ քաշեք 91 թվի պես սաղի ռեզիցիան ասենց մի անգամից, տազուց գնացինք սկզբից, մի հատ էլ, ու վաբշե երբ է Ադրբեջանը պետություն եղել Երբ այնքը ազգ եղել, երբ այնքը կրոն եղել, ով է էտի։ Այս բաները պետք է հաշվի առնենք, մեր երկրում էլ չեք անում, օй Ռուսաստանի հետ բան, օքեյ, հասկացանք, բայց ոչ անկողին երեխեք, սալոնում նստենք, սաղեցին ու կոֆե խմենք։ Ռուսի հետ մտնենք կուխնյա պիլմենի ելեպենք, պերաշկի ելեպենք, հարց չկա, ամերիկացիք պրինցիպ էփել մեփել չգիտեն, աննասուն են դրանց հաստվողը չկա։ Բայց ոչ թե ով մտնի տանես մցնես ննջասենյակ, давайте դու տակը պարկես, are you kidding me? Սս բաներ մի արեք, գիծը ճիշտ պահած սաղս միասին, ու ոչ մի թավիշ, այս անասուն գյորմամիշները ինչ-որ խոսում են, ինչ-որ անում են, այս լրիվ ամերիկյան օրակարգն է, որ այսենց կամ մինչև Իրանի վրա հարցակվելը, կամ Իրանի վրա հարցակվելուն զուգահեռ, անենց մի հատ քաոս լնի, կամ պետք է պոլնեստյու իրանց վերահսկողության տակ լնի, կամ անենց մի հատ քաոս, որ այդ հաղորդակցության կապը Իրանի Ռուսաստանի միջև վաբշե չաշխատի, ոչ մի ձև չաշխատի։ Դե օրը մեջ էլ ընդեղ եվրոպացիք Մակրոնը, Մերկելը բանը կհելնեն միացան Սիրուն նամակը գրեն խուճուճին բան, կասեն մենք խիստ մտահոգված ենք, մենք խորապես կիսում ենք ձեր ցավը բան, սենց հետո խուճուճի դրանից կողքեվորվի Էմինե խանումին նամակը գրի կասի, կյանք անենց եմ ցավում, որ հիմա սենց վիճակա Իրանի սենց չլներ, իրար հետ Սիրուն չայ կխմենք, բան սենց ապուշություններ են։ Սաղ բազարը էսա, the October surprise
իրանք պետք է իրան խփեն, ու մենք այն զոհասեղանն ենք, որ որոշել են, որ մեզ պետք է ոչ մի պետք է քարատեն էլի մեզ։ Չենք թողելու կյանք։ Այսքանն է այսօրվա լայվս, կոկոլ, եթե պետք է խոսաս, հայերեն ճառը սիրուն, դու մի գրի։ Հայագիտականից մարդիկ կան բաներ կան, սիրուն լեզվամտածողությամբ, որտեվ դու երբ որ խոսում ես ռուսների, մյուսների հետ, դու պետք է խոսալու շնորհք ունենաս, то есть բառերդ պետք է տողատակեր ունենան, պետք է պաուզաներ ունենան, այս պարբերությունից այն պարբերություն, սիրունով, լավով, կայֆով, հավեսով, մեկ-մեկ ժոստկիով, մեկ-մեկ նորմալով, պետք է սա բացատրես կյանք։ Ոչ թե կանգնես գեղցու պես սենց բաներ անես, սենց պատկերացնում եք ասում դե բաները, այդ բայվիկները մտել են խանութ, ասում են ալկոհոլ չեք ծախել։ Կյանք։ Հասկացա պապուտ արտակնոցից նորից դուս եկե։ Քեզ քանի տարի է բացատրում էի, քանի տարի է գրում էի, քո սաղ թիմը կոնկրետ իմեջի վրա գցված էր։ Այդքան տարի առաջ։ Մինչև Հալեպի վրա հարցակվելուց, այն որ դուք ղժիկներ եք դնում, այդ օրը դուք սաղ սատկել եք իմ համար։ Այդ օրվանից ես բլոկ եմ արել։ Ոչ է գնացեք հարցրեք, ինչ է բլոկ դրին, գրողս է ցավ իսկականից։ У եթե ես վաղը արթնանամ, ու էլի ես լսում եմ, որ какой-нибудь արմանչիկ, դանչիկ, կապիտանչիկ, ընդեղ էլի անասունություն, ինչ կա տեղանք, ուզում եք ժուրնաշլուխ եղեք, ուզում եք չգիտեմ, խուճուճի սրտի լրագրողուհին, ամլո խոսնակ մանյաչկ Գրիգորյան, բանից ով ուզում գրողս է ցավ, մի հատ տեսել եմ, դուք որևէ մեկին անվանել եք նախկին, որևէ մարդ, որ այս պահին հակացա Ռազմական համազգեստ, ոչ թե կամուֆլաժի ու թիթիզ պարտիի համար, մի հատ սենց զենքով կնկարես, մի հատ էլ պրոֆիլից նկարի, մի հատ էլ սպասի, մի հատ էլ սիգարետով նկարի, մի հատ սենց բան։ No. Ով որ այտեն սիրուն, հակած կապած թուրքա գյամում, ես դրանց տիրումերը։ Ու դուք իրանց հասցեին մի բան ասեցիք, ես լայվ եմ մտնելու, այսպես 10 ժամ ես վերցնեմ ես պուլեմյոտը, չաններիտ այսպես հարթուկ եմ իսկականից։ Մի արեք այդ բաներ, արա։ Ու չկա տենց լուծում, որ ընդունելի Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար, թքած ունեմ Ադրբեջանի ժողովրդի համար իշն է ընդունելի։ Հետո ոտերները, ձեռները լվալ իմանան, մեկ էլ կուլտուրա ունենան, հետո կտնանք, ընդունելի է թե ընդունելի չի։ Անասուններ։ В общем, sorry, ես ես շատ եմ սիրում, մերսի որ միացաք, ձյաձեր ջան, սաղ ձեր հետ է, սաղ աստված մասը, իշկա չկա, սաղ ձեր հետ է։ Երեխեք ջան, ոչ խուճապի մատնվեք, ոչ մի տխուր բան, ոչ մի սխալ բան մի գրեք ոչ մի տեղ։ Ես ձեզ շատ եմ սիրում, մերսի, պաչիկներ ձեզ, բարի գիշեր։